Մեմ անցած բանախոսությանը խոսք բացեցի հայ ազատագրական լեգենդի կամ ինչպես ձևակերպել էի հայ իրականության պատկերացումների շարունակականության մասին։ Անուշ, ստեղ ես։ Հա։ Դե՛լի, դե՛լի։ Հայ ազատագրական լեգենդի կամ ինչպես ձևակերպել էի հայ իրականության պատկերացումների շարունակականության մասին։ Լևոն Տեր-Պետրոսյանի «Խաչակիրները և հայերը» աշխատությունը նրա քաղաքական գրվածքների հետ փոխարինչության մեջ ընթերցելով ցույց տվեցի, փորձեցինք ցույց տալ, թե հայ ազատագրական լեգենդի արևմտամետ տարբերակը ինչպիսի հանգրվանում է գտնվում այսօր։ Ընդգծենք, որ «Խաչակիրները և հայերը» հնարավոր էր մեկնաբանել որպես Տեր-Պետրոսյանի քաղաքական գործունեության ու հայացքների պատմական ջատագովություն, Կիլիկյան Հայաստանը ներկայացնելով որպես եվրոպական տիպի իրավական պետության հայկական մոդել, դրա ազգային տեղական նախատիպ։ Այս լույսի ներքո Կիլիկյան հանդես է գալիս որպես անցյալում ներկայի և ապագայի քաղաքական կուրսի և քաղաքական մտքի տեսի, տեղի ունենում այն, ինչ կոչել ենք իրականության պատկերացում։ Հիմնվելով Աշոտ Հովանիսյանի ներդրումների վրա, նաև խոսք բացեցինք այն մասին, որ պատմականորեն հայ իրականության մեջ տեսիլը և իրականությունը անկախտելիորեն փոխմիաձուլված են և որ իրականն ու առասպելականը երկուսն էլ ճակերտների մեջ իրարից անջատելու ցանկացած լուսավորչական փորձ ինքնին առասպելական է։ Սա մի ռազմավարություն էր, որը ինչպես նշեցինք, մշտապես եղել է Տեր-Պետրոսյանի օրակարգում և որի արվեստային առասպելաբանական բնույթը հիանալիորեն որսել էր ակտ ավանգարդիստական խումբը։ Այսօր կփորձեմ խոսք բացել հայ ազատագրական լեգենդի նորագույն պատմության մասին, այն պատմության, որը վերջինս անցել է 18-րդ տարից, այսինքն արևելյան Հայաստանի ռուսականացումից հետո։ Այս կետից սկսած արևելյան Հայաստանի մշակույթի համար եվրոպական մշակույթը սկսեց մեծ հաշվով միջնորդվել ռուսական մշակույթը։ Սա իհարկե որոշ չափով մեղմ է արևմտամետություն և ռուսամետություն բևեռացումը։ Բայց այս ողջ ընթացքում կարմի ժամանակ, երբ արևելյան Հայաստանը, լինելով Ռուսաստանի գաղութ, միևնույն ժամանակ ուղիղ կապի մեջ էր եվրոպական մշակույթի հետ, գլխավորապես Գերմանիայի։ Այս փուլը սկսվում է Խաչատուր Աբովյանու և Դորպատի համալսարանի հետ իր հաստատած կապերի միջոցով ու շարունակվում մինչև 20-րդ դարի առաջին տասնամյակ, երբ Գերմանիան իրենց կրթությունը ստացած հայ մտավորականների շարքը Մանուկ Աբեղյան, Հակոբ Մանանձյան, Կոմիտաս ավարտվում է նույն Աշոտ Հովանիսյանի 1913-ին Մյունխենում պաշտպանած նրա Իսրայել օրին և հայ ազատագրական գաղափարը դոկտորական աշխատության։ Իզուր չէ գուցե, որ այս փուլը եզրափակվում է հենց հայ ազատագրական գաղափարի իհայտ գալով դրա հրատապության։ Հովանիսյանը կրկին անդրադառնում է հայ ազատագրական գաղափարի պատմությանը, որն արդեն կոչում է հայ ազատագրական լեգենդ, ինչպես արդեն անցած բանախոսությանը նշեցինք, 1957 և 59-ի, այս երկու հատորներով։ Եվ այստեղ երկրորդ հատորի վերջում նա փորձ է անում ցույց տալ, որ հայ ազատագրական լեգենդի ռուսամետ կողմնորոշումն է, որ դարձավ իրականություն և շարունակվեց մինչև գիրքը գրելու ժամանակը։ Այս կետում Հովանիսյանը իր տեքստի նարատիվը բերում հասցնում է մինչև իր ներկան։ Ինչպիսին էր այդ ներկան և իրենով ինչ էր մարմնավորում հայ ազատագրական լեգենդի մասին այդ գրությունը։ Հենց սկզբից պետք է կանխադրենք, որ եթե կարիք էր զգացվել հայ ազատագրական լեգենդի ռուսական կողմնորոշման ռեալությունը վերահաստատել, ուրեմն այն որոշակիորեն խաթարվել էր։ Այո, դա այդպես էլ կար, այն խաթարվել էր ստալինիզմով և Խրուշչովի ապաստալինիզացումը, հենց այս կողմնորոշման նորովի վերահաստատման քաղաքականությունն էր։
Հովանեսյանի սույն աշխատությունը հնարավոր էր դարձել այլ քաղաքականությամբ, բայց իր իսկ գոյությամբ այն փաստում էր հայ-ռուս կողմնորոշման խաթարվածությունն ու այն պատմականորեն դարմանելու կարիքը։ Եվ այսպես սույն աշխատությունը խորհրդանշականորեն փաստում է հայ-ռուս կողմնորոշման մեջ տեղի ունեցած խզումը, խզում, ինչի մասին հիանալիորեն վկայում է գրքի կառուցվածքը։ Առաջին հատորը պատմական էքսկուրս է դեպի միջնադարյան Հայաստան, որտեղ էլ Հովանեսյանը որոշարկում է հայ ազատագրական լեգենդի ծնունդը և հետաքննում դրա փոխակերպվող զարգացումները։ Սա արվում է ցույց տալու համար, թե այդ ինչ նկատի ուներ Իսրայել օրին, երբ 18-րդ դարի սկզբին Պետրոս Մեծին ուղված իր նամակում իր հայցը հիմնավորում է հղելով հին հայկական մարգարեություններին, եթե հիշում եք այդ կարդացի անցած հատվածը, անցած բանախորդը։ Արդյունքում առաջին հատորը ամբողջությամբ նվիրված է հայ եվրոպամետ ազատագրական բաղձանքների պատմությանը, որոնք էլ օրին հերթական նենգափոխման միջոցով Պետրոս Մեծին ներկայացնում է որպես ռուսական կողմնորոշում 18-րդ դարի սկզբին։ Այս կետում արձանագրենք, որ դրվագների առաջին հատորը առաջին անգամ հայ ընթերցողի համար ակնհայտ դարձրեց, որ հայերը շուրջ 8 դար իրենց քաղաքական բաղձանքները լծորդել են Եվրոպայի հետ, որ հայ միջնադարյան մշակույթը մեծ հաշվով եվրոկենտրոն մշակույթ է։ Սա պետք է որ իսկական բացահայտում լիներ շատ շատերի համար, քանի որ ամենայն ակնհայտությամբ այս հանգամանքը ի ցույց էր դրվում առաջին անգամ, իսկ քանի որ երկրորդ հատորը հրատարակվում է առաջինից 2 տարի հետո միայն, ապա շուրջ 2 տարի հայ ընթերցողը հնարավորություն ուներ պատմությունը տեսնել, հայոց պատմությունը տեսնել, միջնադարյան պատմությունը զուտ եվրոպական բաղձանքների տեսանկյունից։ Երկրորդ հատորում Հովանեսյանը արդեն փորձում է ցույց տալ, թե ինչպես է սկսում ձևավորվել հայերի ռուսական կողմնորոշումը, և որը փաստացիորեն դառնում է ռեալը, և ինչպես նշեցինք, շարունակվում մինչև իր ժամանակը, այդպես է փաստարկում։ Երկրորդ հատորը այդ իսկ պատճառով պետք է որ ունենար կողմնակից ընթերցողների այլ շրջանը, ռուսամետ կողմնորոշման պավելի թերիվը։ Եթե առաջինը կարող էր ջուր լցնել արևմտամետ ազգայնական պատկերացումների ջրաղացին, ապա երկրորդը ռուս ազգայնական, ռուսամետ ազգայնական։ Առաջինը մարմնավորում էր եվրոպամետ այլախոհական ազգայնականները, երկրորդը ռուսամետ խորհրդային պաշտոնական շրջանակներ։ Ահա թե ինչու կարող ենք ասել, որ սույն երկհատորյակը ինքն իրենով մարմնավորում է այն խորը քաղաքական, մշակութային, սոցիալական ճեղքվածքը, որը ապրում էր հետ ստալինյան ողջ խորհրդային միությունը և Հայաստանը մասնավորապես, մի ճեղքված, որը արդեն 88-ից Հայաստանում պետք է սկսել վերջնականապես փլուզել խորհրդային կարգերը։ Իզուր չէ, որ Տեր Պետրոսյանը 1988-ի իր ելույթներից մեկում, օպերայի դիմաց, նշում էր, որ ցիտատ, առաջին նման պահն ստեղծվել է 1960-ական թվականներին, Խրուշչովյան լայնախոհ մարդասիրական քաղաքականության շնորհիվ, որի արդյունքը եղավ 1965 թվականի ապրիլի 24-ի պատմական զանգվածային ցույցը և 1966-67 թվականներին Հայաստանի հետ Ղարաբաղի վերամիավորման լուրջ շարժումը, որը սակայն շուտով խեղդվեց Բրեժնևյան եռապետության ճահճուտում, ցիտատի ավարտ։ Այո, այս խզումը առաջին անգամ Հայաստանում պայթեց 65-ին, իդեմս եղերնի 50-ամյակին տեղի ունեցած ցույցի, երբ խորհրդային իշխանությունների առջև հարց բարձրացվեց ընդունելու հայոց եղերնը, որի համատեքստում սկսեց ծավալվել նաև Հայաստանի հետ Ղարաբաղի վերամիավորման հարցը։ Այս ալիքի սերուցքը եվրոպամետ ազգայնական այլախոհականներն էին, պայմանական է մեզ բառը ասում այլախոհական, իսկ դրանց խոսքն ուղղված էր հետ ստալինյան, ռուսամետ, խորհրդային, պաշտոնական դիսկուրսի պաշտպաններին, ինչպես էր նշում էր Տեր Պետրոսյանը 88-ին։ Ինչպես նշվում է ընտրանի վերջաբանում, իր քաղաքական գործերի
ընդրանիում, որ անցած անգամ դարձրեցին քննարկման նյութ Տեր Պետրոսյանի, ցիտատ, «Քաղաքական մկրտությունը Լևոն Տեր Պետրոսյանը ստացել է 1960-ական թվականների ուսանողական շարժումներին ու բողոքի ցույցերին մասնակցելով»։ Եթե հիշում եք, գիտեք 66-ին ձերբակալվելա ցույցերին կազմակերպելու եւ մասնակցելու պատճառը։ Նա հանդես էր գալիս որպես այս շարժման երիտասարդ համալսարանական կազմակերպիչ, ում հենքը միջնադարագիտությունն է, հայ-եվրոպական բաղձանքների այդ համատեքստը, որ ինչպես ցույց տվեցինք, նրա համար մարմնավորված է Կիլիկյան Հայաստանը։ Իզուր չէ նաև, որ Ղարաբաղյան շարժումը սերտորեն կապված է եղել Մատենադարանի հետ, այնտեղ ունենալով Ղարաբաղ ենթակոմիտե, որի նախագահն էլ եղել է Տեր Պետրոսյանը։ Նաև նախընտրական ցույցերում վերջին մեկ անգամ չէ, որ նշել է իր այդ ուսանողական հասարակական գործունեության մասին, եւ իբրև ընդօրինակելի օրինակ ներկայացրել այսօրվա ուսանողությանը, ովքեր պետք է ընդդիմանային այսօրվա պաշտոնական իշխանություններին, մասնավորապես այն փաստին, որ Սերժ Սարգսյանը համալսարանի գիտական խորհրդի նախագահն է։ Գիտական չէ։ Հոգաբարձությունների խորհրդի։ Ահա այս կետում է, որ մենք կարող ենք Տեր Պետրոսյանի ասպարեզ իջնելը դիտարկել որպես 65-ի վերահառնեցում 88-ից սկսված հաղթանակը մեջքի հետևում ունենալով։ Հենց իր Տեր Պետրոսյանի համար 65-ը եւ 88-ը ուղղակիորեն կապված են իրար, ինչպես եւ ցույց տվել ցիտատը, որը բերեցի։ Երկրորդը առաջինի վերջնական հաղթանակն է, իսկ 2007-ի աշնանից սկսված համաժողովրդական շարժումը, որը այդպես էր կոչում, նույն պրոցեսի արդեն երրորդ փուլն էր։ Վերջին դեպքերը, որոնք իրենց հանգուցալուծումը ստացան մարտի 1-ի բախումներում, իրենց հիմքում ունեն հետստալինյան խորհրդային Հայաստանի նշված ճեղքվածքի վերահառնեցումը, վերագործարկումը։ Այնպես որ, կարծում եմ, եթե ուզում ենք հասկանալ վերջին իրադարձությունների բնույթը, ապա պետք է այն փորձենք տեղակայել 60-ականների պաշտոնականի եւ այլախոհականի միջև առաջացած ճեղքվածքի համատեքստում։ Այս ճեղքվածքը իր խորհրդանշական մարմնավորումը գտավ նաեւ Երևան քաղաքի լանդշաֆտի վրա։ Քաղաքի տարբեր ծայրերում դեպի երկինք խոյացող երկու օբելիսկները՝ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի օբելիսկը, որը կառուցվեց նշված ցույցի արդյունքում, եւ մյուսը մորանում է մոնումենտում գտնվող Խորհրդային Հայաստանի հաստատման 50-ամյակին նվիրված օբելիսկը, որը դրվեց վերահաստատելու համար Հայաստանի ռուսական կողմնորոշում։ Ճարտարապետական առումով էլ իրենք գրեթե նույն կառուցվածքն ունեն, մի հատ ուղահայաց կողքը, եթե տեսնում եք, հա, տեսնում եք, որն է, գիտեք։ Դրանց ներկայիս ճակատագրերը եւս շատ բան կարող են ասել այլախոհականի եւ պաշտոնականի այս ճեղքվածքի հետագա փոխակերպումների մասին։ Նկատի ունեմ, թե օրինակ այստեղ կանգնեցված փոքրիկ Բոտերոն եւ այս դեպքում արդեն ազատամարտի այսպես կոչված Ղարաբաղյան զոհերը, որ թաղված են պատի առաջ, որոնք հետագա հավելումներ են։ Սա չի մեր այսօրվա քննարկման նյութը ու ակնիշը։ Ինչ անկյան տակ արժե քննարկել ներկայիս քաղաքական բևեռացումը 67-ականների հետնախորշի վրա։ Տասնամյա լրությունը խախտող հենց առաջին ելույթի ժամանակ Տեր Պետրոսյանը ամենայն ակնհայտությամբ զուգահեռ անցկացրեց ներկայիս Հայաստանի եւ լճացման տարիների Հայաստանի միջին, եթե հիշում եք։ Մարիոթում տեղի ունեցած այդ իր ելույթը, որը ինչպես անցած անգամ ասացի, կարծում եմ ամենակարևորներից է, եթե ոչ ամենակարևորը, որ ինքը ասաց, որտեղ դրանից հետո կարծես այն ամենը, ինչ ինքը արեց, ամփոփված էր դրանից։ Դրանից հետո նրա ողջ քաղաքական արշավը ոչ առանց ռեալ հիմքի, մի կողմից կառուցում, մյուս կողմից հակադրվում էր Հայաստանի իշխանություններին որպես նեոտոտալիտար ռեժիմ, որին զուգորդում էր հայոց պատմությունից վերցված պատմական պիտակումները՝ թաթար-մոնղոլներ, ֆյոդալներ։ Այդ կերպ բացահայտելով 1960-ականներում տեղակայված իր եվրոազգայնական այլախոհական հենքը, ավելի լավ բառեր դեռ չեմ գտել, բավարարում եմ սրան։
Հիշենք, որ թե Տեր Պետրոսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի հենքը միևնույն 60-70-ականներն են, եւ որ նրանք ըստ էության ներկայացնում են վերնշված ճեղքվածքի երկու բևեռները։ Իհարկե, որոշակի էական փոխակերպումներով, հատկապես երկրորդի դեպքում։ Եվ այսպես, այս արճակատումը պետք է մեկնաբանել որպես հայրականության երկու ներհակ՝ արևմտամետ եւ ռուսամետ պատկերացումների բախում, որոնք հրահրվեցին Խրուշչովի ձնհալով եւ ամենայն ակնհայտությամբ դրսեւորվեցին լճացման տարիներին։ Հասկանալու համար եղածը պետք է այդ իսկ պատճառով մի փոքր քննենք, թե 1960-ականների այլախոհությունը եւ դրա փոխակերպված ժառանգությունը այսօր իդեմս Տեր Պետրոսյանի, թե նույն շրջանի պաշտոնական խորհրդային դիսկուրսն ու դրա ժառանգությունն այսօր իդեմս ներկայիս իշխանությունների քաղաքականությունը։ Եվ թե ինչպես այս դիսկուրսները ներթափանցեցին վերջին ընտրությունների տեսողական մշակույթի մեջ։ Եվ այսպես, ովքեր էին այն մտավորականները, ովքեր կազմում էին 65-ի ազգայնական ալիքի սերուցքը եւ ինչպիսին էին նրանց գաղափարները։ Նշենք, որ այս ալիքը ներառում էր երկու սերունդ։ Առաջինը մոտավորապես 20-30-ականներին ծնվածների սերունդն էր, նախապատերազմյան սերունդը, որոնցից մի մասը ճաշակել էր Ստալինյան ճնշումները։ Երկրորդը պատերազմյան կամ հետպատերազմյան շրջանում ծնվածների, անմիջապես հետպատերազմյան սերունդներ, ովքեր էլ կազմում էին ալիքի երիտասարդությունը։ Տեր Պետրոսյանը հենց այս երկրորդ սերունդի ներկայացուցիչն էր։ Ավագ սերունդը կազմող ակտիվ մտավորականներից էին Էդվարդ Աթայանը, Լևոն Ներսիսյանը։ Երկուսն էլ ներկա են գտնվել ցույցին առաջնորդների ու ճարասացների կարգավիճակում։ Որոնք էին այս մտավորականների այն առանցքային գաղափարները, որոնք էլ ընկած էին այլախոհական այս ազգայնական ալիքի հիմքում եւ որոնք համապատասխան փոփոխություններով շարունակվում են Տեր Պետրոսյանի մոտ։ Այս անելու հնարավորություն Աթայանի դեպքում մեզ տվել է Սարգիս Խաչենցի հրատարակչությունը 2005-ին հրատարակված նրա հոդվածների եւ թարգմանությունների ժողովածու։ Իսկ Ներսիսյանի դեպքում այդ հնարավորությունը մենք ունենք ակտուալ արվեստ հանդեսի հրաշալի նախաձեռնության շնորհիվ հրատարակելու Ներսիսյանի դասախոսությունները։ Եվ այսպես կարող ենք առանձնացնել երեք առանցքային հասկացություն, որոնց շուրջն է պտտվում նրանց գրեթե բոլորի մտորումները. ազատություն, անհատ եւ բացահայտ եվրոկենտրոնություն։ Սրանց պետք է գումարենք նաեւ որոշակի տարբեր առումներով կրոնականություն, որը Էդմոնդ Ավետյանի դեպքում օրինակ մոտենում է միստիցիզմ, իսկ Աթայանի դեպքում մնում է մետաֆիզիկական իդեալիզմի դիրքերում, այսինքն իրականության ոգեղեն բնույթի մասին դասական, մասնավորապես գերմանական իդեալիզմի տրամադրած շրջանակում։ Արդյունքում նրանց կողմնակից ավելի երիտասարդ սերնդի կողմից այս մտավորականները այսօր բնորոշվում եւ մինչեւ այսօր բնորոշվում են ոգու ասպետներ։ Նկատի ունեմ, օրինակ նույն Սարգիս Խաչենց հրատարակության մեջ, երբ որ առաջաբանները վերջաբանում Վիլհելմ Մաթեոսյանի մասին, երբ որ դուք զրույցները Սարյանի հետ, հա, Վիլհելմ Մաթեոսյանը ով եւս է սերնդի ներկայացուցիչ է, անուն իրեն ասում են այդպես ոգու ասպետ։ Նույնը Լևոն Ներսիսյանը, երբ որ այս բանը դրվեց, չէ՞, կիսանդրին է։ Ընդեղ տակը եթե կարտակ, ոչինչ գրած չի, մենակ գրած է ոգու ասպետ։ Հիմա այդ հանդակը բողաց է։ Եթե ուշադիր լինենք, կտեսնենք, որ նշված բոլոր գաղափարները աշխատում են որպես խորհրդային տոտալիտար ռեժիմի հակոտնյաներ՝ ազատությունը ի հակառակ պետական դիկտատուրային, անհատականությունը ի հակառակ զանգվածային դասակարգային մոտեցմանը, եվրոկենտրոնությունը ի հակառակ խորհրդային տիպի ռուսամետությանը եւ հոգեվոր աշխարհայացքը ի հակառակ խորհրդային մատերիալիզմ։ Իհարկե սխեմատիկա եւ չեմ ուզում շատ խորանալ, ուրվագծելու համար եմ ասում։ Այս բոլոր գաղափարները իրենց որոշակի ազգակցություն ունեն նաեւ նախահեղափոխական Ռուսաստանի եվրոպամետ ինդիվիդուալիստական կրոնափիլիսոփայության հետ։ Սա եւս կարևոր է։ Նախահեղափոխական Ռուսաստանի մտավորականությունը,
որի ներկայացուցիչներից էր օրինակ Նիկոլայ Բիրդյաևը, որին Աթայանը թարգմանել է հայերեն։ Այս բոլոր գաղափարների անմիջական հակոտնյան ու հակապատկերը մարմնավորում էր Բրեժնևյան ապարատը Ստալինիզմի այդ ժառանգին։ Բայց եւ այնպես, հարկ է նշել, որ նշված գաղափարներից ամենամեծ զորությունն իր մեջ պարունակում էր ազատության մեծատառով ազատության գաղափարը։ Բոլորի ամենամեծ բաղձանքը կարծես այն լիներ։ Առաջին անգամ 1967-ին հրատարակված Գարուն ամսագիրը, որը եկավ ճակերտների մեջ, պաշտոնապես մարմնավորելու այս գաղափարները, առաջին իսկ համարում հրատարակում է Պոլ Էլյուարի «Ազատություն բանաստեղծությունը», որը հիանալիորեն որսում է այդ հասկացության ամենազորությունը այս ալիքի ներկայացուցիչների մոտ։ Եթե կուզեք ամբողջը կարդամ, փոքրիկ է, եթե չէ, մենակ վերջի հատվածը կասեմ։ Վերջի հատվածը «Եվ զորության լոկ մեկ բարի ես իմ կյանքն եմ վերսկսում, ես ծնվել եմ, որ ճանաչեմ, որ կոչեմ քեզ ազատություն»։ Ազատություն բարն իսկ, ուզում եմ ուշադրություն դարձնեք, որ ազատությունը Էլյուարի մոտ բարի վրա է ամբողջ շեշտադրումը, հա, եւ եթե ուշադրության գաք, այն զորությամբ լոկ մեկ բարի, այն ազատությունը ինքը բարը մենակ արդեն մարմնավորում է այն, ինչ կարծես դու զգում ես, այսինքն հիմա փորձեմ բացատրել։ Ազատություն բառն իսկ կարծես ամեն ինչ արդեն ասում էր։ Ազատությունը այնքան արբեցնող իմաստ էր ստացել, որ հասցվել էր զուտ բառի աստիճանի։ Այդ բառն արտասանելն իսկ, գրելն իսկ նշանակում էր ազատ լինել։ Սա նշանակում էր բառի ինչ որ իմաստով ապաքաղաքականություն, որոշակի իդեալականություն։ Իհարկե փորձեր արվում էին սահմանելու, իմաստավորելու այս հասկացությունը, բայց այդ սահմանումները կամ մնում էին դասական իդեալիզմի շրջանակներում, կամ զուգորդվում միստիկական, անհատի հոգևոր ազատության հետ։ Իսկ քաղաքական ինչ իմաստ էր սկսում ձեռք բերել այս հասկացությունը։ Առաջին եւ գործնական իմաստով այն սկսում էր կապել ազգային ազատագրության հետ, ստանալով որոշակի ազգայնականներ իմաստ։ Իսկ քաղաքագիտական մտքի իմաստով այն ստանում էր լիբերալ ժողովրդավարական մեկնաբանություն, հանգեցվելով իրավական պետության ներսում քաղաքացիական ազատությունների։ Ահա այս երկուսի, ազգային ազատագրականության եւ իրավական ազատությունների խաչասերումն էր, որ ինչպես անցած բանախոսության մեջ ցույց տվեցի, ընկած էր Տեր Պետրոսյանի որպես քաղաքական մտածողի եւ գործչի աշխարհայացքի հիմքում, եւ որը մարմնավորեց հայոց համազգային շարժում կուսակցությունը։ Այսինքն 1960-ականների այլախոհական այս գաղափարների գործնական քաղաքական դրսևորումը ըստ էության հանգում է լիբերալ ազգայնականությանը, այսինքն ազգային իրավական պետության մոդելի։ Մի հանգամանք, որ այնուամենայնիվ անքննադատ չէր մնում 60-ականների ազգայնական ալիքի ավագ սերնդի մոտ։ Նույն Աթայանը 90-ականներին իր հոդվածներում բազմիցս քննադատաբար է արձագանքել, թե այն ժամանակվա պաշտոնական, այսինքն Տեր Պետրոսյանի քաղաքականությունը, որը ըստ նրա եւ իսկապես հայ ազգը համարում էր աշխարհի մնացած ազգերից ոչնչով չտարբերվող ազգ, իր հայտնի ելույթներից մեկում սա հստակ ասում է, թե ընդդիմադիր դաշնակցական դիսկուրսին, որը ըստ Աթայանի կոչ էր անում քաղաքականության մեջ հաշվի առնել հայ ազգի համաշխարային ազգ լինելու հանգամանք։ Աթայանն ինքը փաստարկում էր հայ ազգի, սա իր բարակապակցությունն է, սովորական համաշխարային ազգ լինելու մի գաղափարի օգտի։ Հիմա այդ մասին չի որ պետք է խոսեմ, ուղղակի տարբերությունը ուզեցա ցույց տամ, որ բուն 60-ականների ավագ սերունդը որոշակի խնդրեմ ուներ այն գաղափարների հետ, որը եկավ, հասավ եւ մարմնավորեց Տեր Պետրոսյանը իր քաղաքական, քաղաքագիտական մտքով ու գործներությամբ։ Բայց հատկանշական է, որ հենց 91-ին Հայաստանի անկախ հանրապետության կազմավորման տարում, որպես հայկական նոր պետության բնույթն ամփոփող ուղերձ, Աթայանը հայերեն է թարգմանում հատվածներ
դասական բանասիրության հիմնադիրներից մեկի Վիլհելմ ֆոն Հումբոլտի պետության ազդեցության սահմանները որոշելու փորձ գրքի։ Առանց շատ ծանրանալու այս տեքստում արտահայտված գաղափարների վրա, նշենք երկու մեծ հետաքրքրող հանգամանք։ Առաջին, Հումբոլտի պատկերացրած պետության իդեալը իր հիմքում ունի արևմտամետ ժողովրդավարական պետության մոդելը, խարսխված աթենական ժողովրդավարության վրա, որը ամփոփված է Միրաբո ավակի մեջբերման մեջ, ինչը դրված է որպես տեքստի բնապատ։ Պետությունը սահմանադրականորեն պետք է սահմանափակի իշխելու մոլուցքը և ապահովի քաղաքացու անձնական ազատությունն ու անվտանգությունը։ Ահա պետության երկու հիմնական առաքելությունը, որը տալիս է Հումբոլտը և որը համաձայն է Աթայանը և որ կարծում եմ, որ այդպես պետք է լինի նորանկախ Հայաստանի պետություն։ Սահմանադրական պետություն, ով պետք է ապահովի անձնական ազատությունն ու անվտանգությունը։ Երկրորդ, տեսնում ենք, որ 60-ականների այլախոհական ալիքի ներկայացուցիչների համար հայ իրականության պատկերացումը կրկին շրջված է դեպի արևմուտք, դասական Եվրոպա։ Լևոն Ներսիսյանն իր դասախոսություններում ասում էր, ցիտատ. «Ես եկել եմ ձեզ մոտ, որպեսզի համընդհանուր գրականության մասին զրույցներ վարեմ Եվրոպա կենտրոն տեսանկյունից։ Հավատացեք ինձ, ուրիշ ելք չկա։ Հավատացեք, որ բոլոր հնարավոր կենտրոններից նախընտրելին, ուղակին, ճշմարիտը և բացի դրանից ամենա, ինչու չէ, հայկականը, ասածս Եվրոպա կենտրոն հայացքն է։ Ինչպես եղել է մեր նախնիների մոտ, ինչպես եղել է Մովսես Խորենացումը, որը հայերեն ամենամեծ գիրքն է գրել»։ Ցիտատի առաջ։ Ավելի քան ակնհայտորեն տեսնում ենք Եվրոկենտրոնության և հայկականության զուգահեռը, իդեմս հայ միջնադարյան մշակույթի, որն էլ հենց արծարծվում էր Աշոտ Հովհաննիսյանի առաջի հատորում։ Հատկանշական է նաև նկատելը, որ այս տրամաբանությունը, որ Եվրոպամետությունը ազգային է, դրույթն ինչ նկած է ին բնորոշած թարգմանչական ազգայնականության հիմքում, էական առնչություններ ունի կրկին նախահեղափոխական ռուս մտավորականների մի գծի մոտ։ Այս առումով հատկապես տեղին է Պյոտր Ստրուվեի հետևյալ միտքը։ Մեջբերում, լիբերալիզմը իր մաքուր ձևով, այսինքն որպես անձի անքակտելի ազատությունների ընդունում, իսկական ազգայնականության միակ տեսակն է։ Մեջբերման ավար։ Ստրուվեն նաև ասում էր, ստա իր հայտնի խոսքերից է, Մեջբերում, ես արևմտամետ եմ և հետևաբար ազգայնական։ Մեջբերման ավարտ։ Այս տեսանկյունից ամենևին պատահական չէ, որ 1993-ին տրված իր մի հարցազրույցում Տեր Պետրոսյանը նկատում է։ Մեջբերում, ռուսական մշակույթի ամենաբարձր նվաճումը գրականության ու երաժշտության հանճարեղ ստեղծագործությունների կողքին, ես համարում եմ 19-րդ դարի վերջի և 20-րդ դարի սկզբի ռուսական ազատախողությունը։ Հենց դա էլ ցավոք նրա ամենախոշոր կորուստն է, նկատի ունի խորհրդային միության ձևավորումը։ Ռուսաստանն այսօր կանգնած է այդ կորուստը լրացնելու պատմական խնդրի առաջ։ Միտումներն ի դեպ հուսադրող են։ Մեջբերման ավարտ։ Ահա մի գիծ, որը մարմնավորում է հայ իրականության պատկերացման լիբերալ ազգայնական մոդելը, ինչպես Տրուվեն էր ասում իր դասական իմաստով։ Տեր Պետրոսյանը մարմնավորում էր հենց այս գիծը իր աշխարհիկացված, իր բարերով ապա առասպելականացված, պրագմատիկական տարբերակով։ Ուրեմն, կանգնեցինք այնտեղ, որտեղ այս դրույթը դրույթով ամբողջացրեցի ասելիքը Ստրուվեի, հա, ես արևմտամետ եմ և հետևաբար ազգայնական, և ուրեմ Տեր Պետրոսյանի խոսքը ռուսական նախահեղափոխական փիլիսոփաների, մտավորականների, ինչպես ինքն ասում, ուրեմ ազատախողության հանդեպ իր վերաբերմունքով, որ շատ ներող Ստրուվեի խոսքերը ո՞ր թվականին վերաբերվում։
Մինչև հեղափոխությունը 1908-07 այդ ժամանակները, 8 թվին արդեն ինքը գրել էր իր այդ աշխատում, Բիլիկը, Ռասիա, այս բանը, գործը, և արդեն այդ գաղափարները ձևակերպած էին աստորեն։ Ինքը 19-որ դարի վերջը, այդ 20-սկիզմ, հետո դարձավ բոլշևիկների իրան ակսորեցին, փախավ, այդ հայտնի երկու զբորնիկները, որ կան, հա, Գեխի և Իզգլուբինի, որ ընդվեցին ընդեմ բոլշևիզմի, բայց նաև ողջունելով դա ինչ-որ առումով, որպես ռուսական ազգայնականության դրսևորում, իր նախաձեռնությամբ էր նաև, որ հրատարակում էր, ընդեղ նաև կար ուրեմ Բիրձյաևը, ընդեղ էր ուրեմ Բուլգակովը, այս սպորնիկների մեջ, դուք կարող եք իրանց գտնել նաև, Ֆլորենսկին, Նիցշեի ռուսերեն թարգմանիչը, հա, և հիմա փորձենք մյուս գիծը մարմնավորենք, հա, 70-ականների խորհրդային պաշտոնական դիսկուրսը արդեն, ում դեմ հասցեագրում էին իրենց այս դիրքերը, այլախոհական ավելի ես, արևմտամետ ազգայնականները այսպես ասաց։ Կանգ առնենք լճացման տարիների մի քանի առանձնահատկությունների վրա, հասկանալու համար այն գիծը, որն այսօր ներկայացնում են ներկայիս իշխանությունները, ի վերջո։ Առաջին հերթին պետք է մտքում ունենալ այն կարևորագույն հանգամանքը, որ Բրեժնևյան տարիները որոշակի հետ ընթաց էին դեպի կառավարման ստալինյան մեխանիզմները։ Սա նշանակում է ուժեղ վարչաբյուրոկրատական համակարգ, որը հենվում է ուժային կառույցների վրա, ոստիկանություն և բանակ։ Հասարակական համերաշխությունը պաշտպանվում է ազգային արժանապատվությանը հղող սրբացված գաղափարների շուրջ։ Մեր դեպքում դա հայ լինելը։ Այս տեսանկյունից հասարակության մեջ կարող են լինել տարաձայնություններ, բայց ոչ երբեք տարամետ կամ հակադիր տրամադրություններ, չէ որ բոլորս հայ ենք, հայ դեմ զենք հոչի բարձրացնի։ Արդյունքում իշխող ուժերը ներկայանում են, թե իբր գոյություն ունեն միայն ժողովրդի համար և գտնվում են ի ծառայություն ժողովրդի։ Սարգսյանը, Սերժ Սարգսյան նկատի ունեմ, իր ինագուրացիոն ճարի ժամանակ, եթե հիշում եք, ակնհայտ դարձրեց, որ հատուկ շեշտելով, որ ինքը նաև իրեն չընտրողների նախագահն է։ Ավելի շատ իրականում նախընտրականի շրջանում շարգործում էր ազգ Այո, հայ, երբ որ ասում եմ, հայ, նկատի ունեմ այն ազգ։ Արդյունքում հասարակական անհամաձայնությունը դիտարկում է որպես ապազգային երևույթ։ Հայ հասարակությանը ոչ հատուկ ֆենոմեն է։ Մշակութային քաղաքականությունը հանդես է գալիս որպես հասարակական այս անհամաձայնության դրսևորումները կանխելու միջոց։ Մշակութային քաղաքականությունը հանդես է գալիս, հա, որպես հասարակական այս անհամաձայնության դրսևորումները կանխելու միջոց, եթե այսինքն պահպանողականության ստերմանման գլխավոր զենքերից մեկը։ Եթե հիշում եք, շատ այսպես ասած իշխանամետ մտավորականներ անթատ այս հարցը բարձրացնում էին, որ մենք ի վերջո հայ ենք, ոնց է որ հնարավոր ասենք բանաների մեր ժողովրդի գլխավոր։ Հասկանալու համար 1967-ականները պետք է մտքում ունենալ նաև այդ ժամանակվա պաշտոնական դիսկուրսի երկդիմիությունը, սա շատ կարևոր հանգամանք է, իրականում, որովհետև լճացման տարիներ և Բրեժնևյան իրավիճակը, որը բերեց իր քաղաքականությամբ, բնույթով երկդիմի է, հակասականը բնույթով, մի առումով այն խորապես պահպանողական էր, ինչպես նշեցի վերևի առումով։ Մյուս կողմից այս պահպանողականության հետ մեկտեղ և որպես դրա արմատավորման միջոց արկա էր նորի հռետորություն, արդիականացման պրոցեսներ։ Ահա թե ինչու միևնույն Բրեժնևյան ժամանակաշրջանը կոչվում է ինչպես լճացում իր հակառակորդների կողմից, այնպես էլ զարգացած սոցիալիզմ իր հենց ինքնաբնորոշման։ Առաջինը բացասական բնորոշիչ է, դրված կողքից, լճացում, պահպանողական, իսկ
Երկրորդը Բրեժնևյան վարչակազմի, ոնց որ ասեցի, ինքնաբնորոշում։ Ուրեմն, այս երկուսը միասին է։ Եվս երկու առանձնահատկության մասին։ Բրեժնևյան շրջանում պահպանողականության գոյությունը խարսխված էր մեծ քաղաքական ցնցումներից հասարակության հոգնածության վրա։ Հասարակությունը սկսեց գերադասել քաղաքական կայունությունը ինչի հիմքի վրա, ինչպես նշում է Ջուզեպե Բոֆան, սովետական միության իտալացի պատմագիրներից, ինչ մեջբերում, հնարավոր դարձավ, ինչի հիմքի վրա հնարավոր դարձավ լուր սոցիալական համաձայնությունը, նույնիսկ եթե պարգևատրումը չնչին է, իսկ կյանքի ընդհանուր մակարդակը ավելի ցածր, քան բազմաթիվ այլ երկրներում։ Ուրեմն, այս համեմատական կայունությունը սկսեց գերադասվել և դարձավ քաղաքական կուրս։ Եվ հասարակական համաձայնության համար էական դարձավ, քաղաքական իշխանության հաստատման համար։ Եվ ձևավորվեց Ինչ կոչվում էր լուր սոցիալական համաձայնություն։ Եթե հիշում եք, կամ լուր համաձայնություն։ Շատերի կողմից։ Այո, բայց լուր։ Եվ եթե հիշում եք, ես մի զուգահեր եմ ուզում անցկացնեմ, ակնհայտ զուգահեր ատարացի, երբ Սարգսյանը իր հրապարակի, կարծեմ թե վերջի ամփոփիչ այսպես կոչված ելույթում, հա, նա ընդրարճավը ամփոփող ելույթում ասեց, որ այո, հրապարակի այն կողմում մեր ընկերներ եւ այլն եւ այլն, հա, բայց մի մոռացեք, որ մեր ոնց որ ասած գրավականը, ինչի վրա ենք մենք հիմնվում մեր արշավում, դա լուր մեծամասնությունն է։ Այս բարակապարությունն ինքը օգտագործեց, դա լուր մեծամասնությունն է։ Մյուս կողմից քաղաքական մակարդակով ձևավորվում է հայրենիքի պաշտամունք, որը հանդես է գալիս հասարակությունը համախմբող թերևս գլխավոր գործում։ Հայրենիքի սրբացումը տեղի է ունենում տարբեր տեսակի հանրային միջոցառումների, խոսքս էս լճացման տարիների մասին, որը ուղղակիորեն շատ առումներով կարող եք զուգահեռները տանել, մեր դեպքում բանակի տոնը, տարբեր տեսակ պոպ աստղերի և ռոք աստղերի այո, համաձայն։ Ինչպես նաև քաղաքական կուսակցությունների մակարդակով, մասնավորապես Հայաստանի Հանրապետական կուսակցության, որը վերահարնեցրեց Գարեգին Նժդեհի ցեղակրոնականությունը։ Արդյունքում, պաշտոնական դիսկուրսը հանդես է գալիս որպես պրոգրեսիվ և ազգային միաժամանակ, ստեղծելով այն հիբրիդը, որը կարելի է կոչել տեխնոկրատական ազգայնականություն։ Ի միջ այլոց նկատենք նաև զուգահեռների կամ շարունակության առումով, որ Ռոբերտ Քոչարյանի իշխանության եկավ այն նույն կերպ, ինչպես Բրեժնևյան վարչախումբը, նախորդ ղեկավարի ստիպողական հրաժարականից հետո։ Այս ուղղակի ի միջ այլոց։ Լճացման տարիների դիսկուրսը ամբողջությամբ կենտրոնական Մոսկվայի պաշտոնական ծրագիրն էր, որը իրականացվում էր համատարած ողջ ԽՍՀՄ-ով։ Այնպես որ այս երկրորդ դեպքում մենք գործ ունենք ոտքից գլուխ ռուսական կողմնորոշմանը, ավելի կարելի է այստեղ խոսել ռուսահպատակության մասին։ Եթե առաջին այլախոհական ազգայնական պատկերացման դեպքում Ռուսաստանում կարևորվում էր եվրոպականը, ռուսականի մեջ կարևորվում էր եվրոպականը, ոնց որ Ստրուգենը ասաց, ապա երկրորդ դեպքում այն անջատվում է Եվրոպայից կամ արևմտյան արժեքներից և դիտվում որպես դրան հակակշիռ։ Արդյունքում ներկայիս իշխանության ողջ քաղաքական մշակույթը տար առ տար վերցված է Պուտինյան Ռուսաստանից, որը խարսխված է գլոբալ կապիտալի և մեծ ռուսական ազգայնականության միջև նոր պահպանողական դաշինքի վրա։ Մի առումով գլոբալ կապիտալ, մի առումով մեծ ռուսական ազգայնականություն։ Կներես, Բերլուսկոնի նիսը վերշատ, Պուտինի Ռոզենբերգ ես տարում։ Այո, նոր պահպանողականությունը զուտ ռուսական չի։ Եվ իրենից ներկայացնում է Ռուսաստանի դեպքում Բրեժնևյան սոցիալիստական մոդեռնիզմի կապիտալիստական զարգացում, կապիտալիստական տարբերակ։ Հայկական այդ իսկ պատճառով իրենից ներկայացնում է առաջինի
ավելի է կարող ենք ասել գավառական կրկնություն։ Հատկանշական է, որ երբ պատերազմ թե խաղաղություն, լրջանալու պահը հոդվածում 97 թվականին, Տեր Պետրոսյանը քննարկում է Հայաստանի հնարավոր ապագայի ծրագրերը, ակնհայտ է, որ նրա մտահորիզոնում ուղղակի չի երևում նման հեռանկար Հայաստանը Ռուսաստանի գավառ դարձնելու առումով։ Իսկ 1998-ի անվտանգության խորհրդի նիստում Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Խոչարյանի իր դեմ բերված հակափաստարկները գրեթե ամբողջությամբ հիմնված էին Ռուսաստանի որպես մեծ եղբոր կանխադերման դեմ։ Տեր Պետրոսյանի պատասխանը այս հակափաստարկներին տրվեց զուտ տրամաբանական տեսանկյունից։ Նրա հրաժարականից հետո իրականացավ այն, ինչ ինքը Տեր Պետրոսյանը պատերազմ թե խաղաղությունում անվանում էր առասպել։ Այս տեսանկյունից այժմ գուցե մենք ապրում ենք իրական առասպելի մեջ, որը վառ մարմնավորում է ահա այս դիրքը։ Իթիվս այլ գրքերի Միխայիլ Առաքելյան «Վեչնոյա դրուժբա» կնիգա ալբոմ։ Եթե դուք բացում եք այս գիրքը, այս իմ ասած ռուսահպատակ գավառականության ամենավառ երևի սենց պատկերավոր, բարի զգուն իմաստով պատկերավոր օրինակ, դուք կարող եք տեսնել, որ Եզովի գրքից է սկսվում, առաջի անգամ այդ գիրքն է, որ տպվել է 19-րդ դարի երկրորդ կեսին, 98-ին փաստորեն, հայ ու ռուսական հարաբերությունների մասին առաջի գիրքն է, հետո կտեսնեք, մի խոսքով, առաջի հատկից նույնիսկ զվարճալի է, նայք ես լուսանկարը չէ, ռետուշներ են, նայք։ Եկրոն թարգից ող բերգարդը։ Հառությունը իհարկե սկսում է Իսրայել օրիով և Մինաս Վարդապետով, որի մասին հիշում եք անցած բանախորությանը խոսեցին, գալիս հասնում է, ուրեմ շատ մի հետաքրքիր ստեղ հատված էլ կա։ Աբովյան էլ կա։ Այո, Կաթողիկոս նույնը հարցապահպացությունը ձեր Դե արդեն դուք ստեղ կարող եք տեսնել Թե առասպելը ոնց է կոչում է չգիտեմ էլի ոնց է սենց իրականություն դառնում չգիտեմ էլի Չէ իրականություն չի դառնում Հավ հլետ մասին կխոսենք էր էլի, բայց ստեմ մի հատ մի բանը կարոշ կիրունեց ուչ։ Հավոր թվի գիրկը։ 2005 թե 6 թե 7։ 5 5 թվականի։ Հավ Վադե Սարգսյանը տեսեք, հլը տեսեք ինչ տեսք ուշները։ Պասիեն մարդ ստեղ։ Հառավոր է։ Հայունիթյան որակ։ Հավարական։ Չէ դորակ նաշաստվայք, ինձ ես եք որակը ստեղ։ Հավերջական բարեկանություն խնդրը կավարակին։ Ուրեմ երկու սենց պատկերացում փորձեցին ուրվագծել, հա, որը 67-ականների ժամանակ բևեռացումը տեղի ունեցավ այս երկուսի մեջ, հա, և որոնց վերահառնեցումն է, որոշակի վերահառնեցման հետ գործ ունենք, նա վերջին նախագահական ընտրությունների ժամանակ։ Եվ այդ սուր բևեռացումն ուներ այս պատվամշակութային համատեքստը, որը փորձեցի նկարագրել։ Այս մասին են վկայում իհարկե նրանց նախընտրական պաստառները և ասեցի սկզբում, որ վիզուալ մշակույթի հետ տեսնենք դա ինչ տեսք ստացա, որտեղ պատկերի հարցն է։ Այս պաստառների պատկերագրության կոնտեքստների համեմատական վերլուծությունը մեզ հնարավորություն կտա նաև խոսք բացելու իրականության արդեն տարածի պատկերացման մասին։
Սա այն հիմնական աջ կողմում, չէ, երեք հիմնական ուրեմն պաստառներն են, որը Սերգեյ Պետրոսյանի արշավում էին, հա? Եվ Սարգսյանի այդպես քաղվածք։ Ուրեմն առաջին աչք զարնող տարբերություններից է այն, որ եթե Տեր Պետրոսյանի պաստառները առանձնանում են բազմազանությամբ, ուրեմն դրանք երեքն են. Պաստառի գրեթե ողջ մակերեսը զբաղեցնող վերպարզած բռունցքներ, հա, տեսնում եք, չէ՞, սա։ Տեր Պետրոսյանը վերպարզած բռունցքով ժողովրդի առջև, չէ՞, եւ ժողովրդի պատկերի վրա Տեր Պետրոսյանի ստիլիզացված դիմանկարը, հա, որի աջ ձախ կողմում եւ աջ կողմում նույն ձեռքերը, որը ստեղ առանձին, հա։ Քարիցիկ ասել լեգի, բայց ոչ պլակատային։ Այո։ Հիմա այսպես։ Ապա Սարգսյանի դեպքում մենք գործ ունենք ընդամենը մեկ ստանդարտացված պատկերի հետ, աստարի ողջ աջ կողմը բռնող ֆաս, հա, դիմապատկերը, որտեղ ընդամենը փոխվում է աջ կողմի կարգախոսային ենթատեքստը։ Հիշում եք, չէ՞, տարբեր այստեղ տարբեր կարգախոսներ են հայտնում, բայց ամենը մնում է նույնը։ Այս հանգամանքը արդեն իսկ վկայում է երկրորդի պարզամտության եւ ուղղակիության մի տեսակ կլիշեավորվածության եւ առաջինի ավելի դիվանագիտական մի տեսակ խորիմաստության, ճկունության մասին։ Եթե առաջինը գործածում էր իր ընդրարճավի համար հատուկ պատրաստած դրոշներ, եթե հիշում եք առաջ Հայաստան դրոշը, չէ՞, որ իրենից ներկայացնում էր միևնույն պաստառը առանց Սարգսյանի դիմապատկերի եւ ծրագրային կարգախոսի, ապա Տեր Պետրոսյանը որպես իր դրոշ գործածում էր Հայաստանի Հանրապետության դրոշը, այդ կերպ նույնանալով ազգային պետականության հետ եւ կարծես յուրացնելով Սարգսյանի բանի վրա դրոշը վճարված է։ Հեսա համով մասը։ Դրոշը ինձ բան չի բուրիշ։ Հիմա դրա։ Այստեղ իհարկե ակնհայտ է մեր քննարկած իսկական ազգայնական լինելու դրամաբանությունը Տեր Պետրոսյանի դեպքում, որն էլ քննարկեցինք նախորդ բանախոսությամբ։ Սարգսյանի պաստառում թեկնածուն միայնակ է։ Եվ ուղակի մի տեսակ հայրական հայացքով նայում է դիտողին։ Այս առումով մենք գործ ունենք դիտողի հանդեպ գամող իշխանական հայացքի հետ, կամ ինչպես կասեր Ալոիզ Ռիգելը, ինքնիշխանի, սուվերենի հայացքի հետ, որը անմիջական ուղակի հարաբերության մեջ է մտնում դիտողի հետ։ Ահա թե ինչու այս դեպքում կարող ենք խոսել ուղակի պատկերի մասին։ Տեր Պետրոսյանի հիմնական պաստառում թեկնածուն պատկերված է պրոֆիլից եւ զբաղեցնում է աջ ներքևի մասը։ Նա միայնակ չէ պատկերի տարածքում, ինչպես Սարգսյան։ Նրա համար ֆոն է հանդիսանում հանրահավաքի ժողովրդի պատկերը։ Ի տարբերություն Սարգսյանի կեցվածքի, այստեղ թեկնածուն գործողության մեջ է, Սարգսյանը ստատիկ է։ Այս առումով արձանագրենք, որի տարբերություն Սարգսյանի պատկերի, Տեր Պետրոսյանի դեպքում գործ ունենք ավելի դասական պատկերագրության հետ, որտեղ պատկերն օժտված է ներքին տարածքով՝ առաջին պլան, հետևի պլան, հեռանկար, ֆոն եւ այլն։ Սարգսյանի պատկերագրությունը ավելի արդիական է, մոդեռնիստական ինչ-որ առումով։ Այն չունի ներքին տարածք, այն իրեն տեղակայում է հասարակական տարածքում։ Տեր Պետրոսյանի պատկերում արկա ժողովուրդը գտնվում է Սարգսյանի անմիջական հայացքի տակ եւ կազմում իրական ֆիզիկական անձը կամ անձիկ։ Այս պատկերագրությունը արդեն իսկ փաստում է, որ Սարգսյանը ժողովրդի, այսպես ասած, աջակցության կարիքը չունի։ Նա բացարձակ մենակ է եւ հանդես է գալիս արկա իշխանության, նույնիսկ գերիշխանության դիրքից։ Նույնը չի կարելի ասել Տեր Պետրոսյանի դեպքում, ում առաջեշտ էր ժողովրդական աջակցությունը, բայց նա իր հերթին հանդես չի գալիս հասարակության հետ իբրև հավասարն ֆոնն է հետը։ Տեր Պետրոսյանի պատկերի գործողությունը ունի շատ հստակ հղում՝ 88-ի համազգային շարժումը, այդ իսկ պատճառով ակներև է, որ խոսքը պատմական գիտակցության, պատմական հղումի, պատմական շարունակականության մասին է։ Թեև տեքստը հղում է ապագա հաղթանակին, հաղթելու է։ Անցյալի 88-ի հաղթանակի վերահառնությունն է ապագայում։ Ահա իսկ էլ պատկերը մեզ ասում է,
իմաստավորելով անցյալը դեպի ապագա, չէ՞, Տեր Պետրոսյանի գլխավոր նախընտրական կարգախոսը։ Սարգսյանի մեջքի հետևը դատարկ է, ամայի, նա որոշակի պատմության ժառանգոր չի ներկայանում որպես, նա հավակնում է բացարձակ նորին, Սարգսյանի կարգախոսը միայն հաստատում է այս հավակնությունը, առաջ Հայաստան, այն բացարձակ ավանգարդիստական է, ֆուտուրիստական։ Նկատում ենք, որ Տեր Պետրոսյանի ոչ մի կարգախոսում չի գործածվում Հայաստան բառը, նա ինքն է մարմնավորում Հայաստան, ահա թե ինչու Հայաստանի պետական դրոշն է գործածվում որպես նախընտրական խորհրդանիշ, հայկական ազգային պետականության հետ այս նույնացումը գալիս է հաստատելու մեր նախորդ բանախոսության մեջ առաջադրված այն դրույթը, որ Տեր Պետրոսյանն ինքը ազգային մշակույթի արժեք է։ Տեր Պետրոսյանը այդ իմաստով մարմնավորում է ազգայինը, այն չի գործածվում որպես բառ։ Սարգսյանի դեպքում ակնհայտ է այլ տրամաբանություն։ Հայաստան բառը գործածում է դրված նպատակին հասնելու համար, այն այստեղ ունի պրագմատիկ ֆունկցիա, ազգը հաջողության հասնելու գրավականն է։ Ահա այստեղ է, որ դրսևորվում է ազգայինի ֆունկցիոնալիստական, ինչպես սովետական տարիներին կասեին, հա, ապարատչիկական ըմբռնում։ Ահա այս կետում է, որ մենք ականատես ենք ազգայինի ֆունկցիոնալիստական սրբացման և առաջընթացի հռետորության փոխմիաձուլման։ Առաջ և ազգային, առաջ Հայաստան։ Ստալինիզմից ժառանգած Բրեժնևյան այդ ամենաբնորոշ հատկանիշն է։ Ահա թե ինչու Հայաստանի դրոշը Սարգսյանի պաստառում ի հայտ է գալիս լոկ գույնզգույն հետքի, մի տեսակ ապրանքային պիտակի կարգավիճակով, այնինչ Տեր Պետրոսյանի մոտ այն ունի իրականի կարգավիճակ։ Ավելին, Տեր Պետրոսյանի դեպքում գունային առումով ևս գերակշռում են կարմիր, կապույտ և գազարագույն գույները, հատկապես այս բրոնզկների դեպքում։ Սա ընտրարշավին, Տեր Պետրոսյանի ընտրարշավին, տալիս է ավելի արմատական հնչերանք, հատկապես կարմնի շեշտադրումը պարզած բրունցքների հետ մեկտեղ վկայում է հեղափոխականորեն տրամադրված լինելու մասին, ինչը շեշտված է նաև Տեր Պետրոսյանի գործողություն կատարելու դիրքում գտնվելով։ Եթե հիշում եք, որ ասեց, չէ, նախընտրական անում, որ ես ձեռնոց եմ արդեն նետել և գնալու եմ ինչև։ Եթե Տեր Պետրոսյանի դեպքում ազգայնական այլախողության ավանդույթին հավատարին, ազգայինը հեղափոխականության, ազատագրականության հետ է կապվում, ապա Սարգսյանի դեպքում Բրեժնևյան վարչարարական ֆունկցիոնալիզմին հավատարին, այն գործածվում է որպես պահպանողականության և ստատուս-քվոն պահպանելու զենք։ Երկուսն էլ այդ իսկ պատճառով ծավալվում են Բրեժնևյան տարիների այս խզումի ուղեծրում։ Քիչ առաջ շեշտեցի, որ Սարգսյանի հռետորությունը բացարձակ ֆուտուրիստական է, այն ինքն իրեն հաստատում է իբրև նոր, իբրև ապագա, իսկ Տեր Պետրոսյանի հռետորությունը այդ առումով պատմականացնող է, այն անցյալը իհարկե վերաիմաստավորելով տեղափոխում է ապագա։ Երկուսը հաստատվում են ի հակառակ մեկը մյուսի, նրանք կառուցվում են հակադրության մեջ և իզուր չէ, որ Տեր Պետրոսյանը իր առաջին նախընտրական հանրահավաքներից մեկում ասաց, որ ինքը պատրաստ է հանել իր թեկնածությունը, եթե այդ անի Սերժ Սարգսյանը։ Հիշենք նաև, որ իշխանությունները չեն դադարում իրենց հերթին անդադար հայմատություններ տանել այսօրվա գունավոր ու լուսավոր նոր ու արդիական Հայաստանի և Տեր Պետրոսյանի, այսպես ասած, մութ ու ցուրտ տարիների միջև։ Նորի և արդիականի այս նույն համեմատությունը տարվում է հարևան Ռուսաստանը։ Պուտինի գծի պաշտպանները այն հաստատում են ի հակառակ Ելցինյան, Իսաքան տարիներին, ինչպես նաև, և սա կարևոր է, Ռուսաստանի արժանապատվությունը ոտնահարով, նրան գերտերության կարգավիճակից զրկող Ելցինի քաղաքականություն։ Այժմ Պուտինը ապահովեց թե տնտեսական աճ, թե ազգային արժանապատվություն։ Ահա այս նույն դինամիկան է մեր վրա գործադրվում իշխանության կողմից անթաքույց, տարածիորեն։ Ի վերջո ուշքի գանք և նկատենք, որ առաջ Հայաստան կարգախոսն իսկ Պուտինյան, Իդինը, Ռասիա կարգուսակցության ընտրարշավների կարգախոսն է ուղակիորեն, իրոդ Ռասիա, ուղակի։ Ավելին, եթե ուշադրություն դարձնեք, թե ինչ է գրված այն պաստառում, այս, գրված է պամից պրետքով ուվաժենիե կաճեչստվ։ Եթե այս տեքստը վերցնենք, հանենք այս կոնտեքստից և դնենք հայկական համատեքստ,
կստացի ոչ այլ ինչ, քան մեջբերում Գարեգին Նժդեհին։ Ամենա ու իր երկու ամենա հիմնական դրույթն ասա։ Եթե ես փակես կարթաս իրան, կստացի ես Գարեգին Նժդեհին։ Իհարկե այս ամենը ավելի քան հուսահատացնող է, երբ երկրի արդեն իսկ նախագահն իր ողջ աշխատակազմով իզորուչ են գոնե մեկ այլ վարկախոս մտածել։ Չգիտեմ իսկի։ Նկատեք նաև ռուսական դրոշի ստիլիզացված պատկերը, ճիշտ այնպես, ինչպես առաջ Հայաստանի դեպքում։ Գունային առումով եւս Սարգսյանի պաստառը այլ բան չէ, քան ռուսական մեղ, մի տեսակ մարդամոտ գույներ։ Ավելին, Ռուսաստանի հենց վերջին ընտրություններում, որովհետև եթե դուք հիշում եք, այս կարկախոսը օգտագործում արդեն քանի տարի անդեղ, 3-4 տարի առնվազն։ Սա Սարգսյանի PR-ի խմբերից մեկը Ռուսաստանից։ Այո, հենց է պետք ասել։ Եվ հենց վերջին ընտրություններում, չէ՞, կրկին գործածվում ընդեղ, կրկին գործածվում էր առաջ Ռուսաստան նույն կարկախոսը։ Խնդրեմ։ Իդինա Ռուսիային սատարող պոպ եւ ռոք համերգների ժամանակ, որոնք բարբերաբար ընդմիջվում էին քաղաքական հայտարարություններով եւ ընտրությունների ընթացքի լուսաբանություններով։ Այսինքն, Սարգսյանի ողջ ընտրարշավը կրկնում է ռուսական մոդելը, այնքան որ կարող ենք միանգամայն հիմնավոր կերպով խոսել Ռուսաստանի անմիջական մասնակցության այդ ամենին, ինչպես վկայում են Պուտինին ասված Սարգսյանի դիտարկումները։ Հիշում եք դա, հա՞։ Կոմերսանտը որ գրել էր։ Դե ես ամփոփ եմ, հա։ Ասեց, մենք շատ շնորհակալ ենք ձեզնից, ձեր աջակցությունը երբեք այսքան միանշանակ չի եղել մեր հանդեպ։ Ես ցիտատը արդեն ուրեմն լավ հիշում եմ, ցերել եմ կոմպետենս։ Իսկ Կոմերսանտը շարունակում է գրել իրան։ Ասում է, իսկ արդյոք Պուտինին պետք էր այսքան անմեղ խոստովանություն։ Այսինքն գավառականության, այս հպատակության, ասենց նույն իրանք ռուսներ ասեն, լավ հասկացան, գոնե սուս էլի։ Միևնույն ժամանակ պետք է նկատել, պետք է նկատել, որ առաջ Ռուսաստան կարգախոսը Ռուսաստանում ունի ակնհայտ սպորտային եւ ռազմական ներիմաստներ։ Ռուսաստանում հատկապես այդ կարգախոսի սպորտային ներիմաստը ավելի քան ակնհայտ է։ Եթե ինտերնետում որոնում եք առաջ Ռուսաստան, հա, հիմնական նյութը որ բերում է սպորտային ֆուտբոլի, ասենք, ֆաների կամ մայկաների վրա է։ Մեզ մոտ այն ավելի շուտ հղում է ռազմական ռետորիկան։ Քանի որ գրեթե չեմ հանդիպել, որ Հայաստանի, ասենք, ֆուտբոլի հավաքականին մարդիկ բղավեն առաջ Հայաստան։ Նախ չմոռանանք, որ սպորտը սոցիալ-հոգեբանական տեսանկյունից այլ բան չէ, քան պատերազմի ընդունելի ձև։ Եվ հիշենք նաև, որ տոտալիտար վարչակարգերը միշտ էլ իմացել են, թե ինչպես գործած են սպորտը հասարակության մեջ ստատուս-կվոն պահպանելու համար։ Միևնույն ժամանակ կարող ենք ասել, որ Սարգսյանն իր ընտրարշավը սկսել էր շատ ավելի վաղ, 2006-ի աշունից, երբ 2007-ի հունվարի համար սկսեցին Երևանում հայտնվել հայկական բանակի 15-ամյակը տոնող հայտնի պաստառները, որտեղ հայ մտավորականությունը հանդես էր գալիս բանակի տեսքով։ Այս մասին Հրաչ Բայազյանը իզենից տեքստը գրել էր եւ ես տվել։ Չարուց իր պաստառը ճիշտ նույն բանն է ասում։ Պաստառները միևնույն կոլորիտով են, եւ 15-ամյակի լոգոն ակնհայտորեն հիշեցնում է առաջ Հայաստանը, եթե ուշադրություն դարձնեք։ Ենթակարգախոսը կրկին գրված է նստեցված կարմրով։ Ֆիգուրը, ինչպես Սարգսյանի դեպքում, զբաղեցնում է մակերեսի գրեթե ողջ կեսը։ Կամի տարբերություն։ Որպես կանոն, զինված մտավորականության ներկայացուցիչների պատկերը աջ կողմում է, իսկ Սարգսյանինը ձախ։ Եթե առաջինները զինվորներն էին, որոնց խոսքերը արձանագրում էր, որ իրենք ունեն զենքեր, ապա Սարգսյանը հայտ է գալիս հրամանատարի կարգավիճակում, հրամայելով իր զինվորներին առաջ։ Այո, առաջ Հայաստան կարգախոսի դեպքում ասպարեզ իջավ հրամանատար, իսկ այժմ արդեն գլխավոր հրամանատար։ Ինքը Սարգսյանը ոչ մի կերպ չի թաքցրել եւ չի թաքցնում բանակային համակարգի եւ քաղաքական համակարգի այս զուգահեռը։ Այս իմաստով նա բացահայտ միլիտարիստ է, ուղղակի ասում եմ։
հենց վերջերս նոր կառավարության ձևավորման ժամանակ ածված նրա խոսքը գալիս է հաստատելու այս փաստը, հատուկ շեշտելով այն, որ արտաքին գործերի նախարարի եւ պաշտպանության նախարարի նշանակումները զուգադիպել են, Սարգսյանը նկատում է մեջբերում. Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր երկրի դիվանագետ, հատկապես բարթագույն տարածաշրջանում գտնվող Հայաստանը ներկայացնող դիվանագետը իր երկրի առաջամարտիկն է, ոչ պակաս ուղիղ պատասխանատվության բերով, քան հայկական բանակի յուրաքանչյուր զինվոր, որ հսկում է մեր երկրի սահմանը։ Կոչ եմ անում մեր դիվանագետներին մշտապես հիշել այս զուգահեռի մասին։ Մեջբերման արդյունքը Վարդան, դեռ համեն եղավ շոու բիզնեսի եւ իրենք երկում են մոտավորապես այսպեսի երկ, կարծում եմ շատ կարևոր է։ Եվ երկի մեջ ասում են մոտավորապես հետեւյալը. այո, մենք ենք հենց ամենաիսկական զինվորը այս երկրի, նունեմ եւ Թոխաչյանը իսկական զինվորը, այո, եւ դու պետք է հասկանաք, որ դիվանագետն է իսկական զինվորը, զինվորը այդ դեպքում դադարում է զինվորը լինել, ու նոմի հատ նկարի, սակոշումա կներեք, ասենք թե ոնց որ դեմյոսներ ասում սեռականության ապա սեռականացում եւ ապա սեռականի ասենք սեքսուալացում, որտեղ եմ ես մի հատ շնորհակալ եմ սադոմազոխիստական վերսիայի ներկա։ Իհարկե սա բացահայտ ստալինյան ռետորություն է, այն իմաստով որ ստալինը բոլոր տիպի հասարակական գործնեություններին վերաբերում էր եւ սահմանում էր դա որպես ճակատներ, հիշում եք, արվեստաբանական ճակատ, գրական ճակատ, դիվանագիտական ճակատ, այդ բոլորը ճակատներ են, ֆրոնտներ են, Լենինից են գալիս դեր։ Այդ բոլշևիկյան ռետորությունն է, բայց մտավ Ստալինով դա ավել։ Ծայրահեղացրեց դա Ստալինը։ Կարծում եմ ակնհայտ դարձին, որ իդեմս ներկայիս քաղաքական բևեռացման ականատես ենք հայ ազատագրական լեգենդի, հա, Հովանիսյանի իմաստով նոր հանգրվանի կամ հայ իրականության, եվրոկենտրոն եւ ռուսահպատակ պատկերացումների։ Պատկերների կարգավիճակը շատ է ուզել ժամանակակից մշակույթի տեսաբաններին, հատկապես դրանց ֆունկցիան քաղաքական սրված իրավիճակներ։ Ընտրարշավների զանգվածային ցույցերի ժամանակ քաղաքական իրազդեության թափի մեջ է։ Այսինքն, ականատես ենք իրականության պատկերացման ահագնացած պրոցեսի։ Տեր Պետրոսյանի համար հայ հասարակությունը ողջամիտ ազգասերների այն հանրույթն է, որը ու դրա շարունակությունը այն հանրույթն է, որը նրա կարծիքով ընկած էր 65-ի եւ 88-ի հիմքում։ Նրա քաղաքական խոսքն ու գործը միևնույն ժամանակ միտված է դա դարձնելու իրականություն։ Սարգսյանի համար հայ հասարակությունը կազմված է եւ պետք է կազմված լինի ռուս խորհրդային բանակի հա մոդելով, որպես վարչա ռազմական միավոր։ Նրա խոսքն ու գործը եւս միտված է այն դարձնելու իրականություն։ Նման իրավիճակներում է, որ հասարակության մոտ հատկապես սրվում է պատկերների հանդեպ վերաբերմունքը, պատկերին սկսում են վերաբերվել որպես իրական։ Քաղաքականությամբ այն ստանում է նոր ուժ՝ իրականությունը կերտելու, այն պատկերացնելու ուժ, որպես կանոն ծնվում է որոշակի պատկերամարտական տրամադրություններ։ Եթե Սարգսյանը զինված սպառողական մշակույթի եւ զանգվածային մեդիայի ողջ հետարդիական զինանոցով պատկերացնում է իրականությունը, վիրտուալացնում է իրականությունը, ապա Քոչարյանից սկսած, ապա Տեր Պետրոսյանը զինված զանգվածային ցույցերի դասական այլախոհական զինանոցով իրականացնում է պատկերը կամ ֆիզիկականացնում է վիրտուալը։ Առաջինը մարմնավորված էր հանրային հերոստատեսության հայտնի գործունեության մեջ։ Երկրորդը հանրահավաքներին մասնակցող մի կնոջ դիտարկման համաձայն շատ դիպուկ հրապարակներ դառնում հերոստատեսություն։ Նա ասում էր, ես ցիտատ, «Իմ հերոստատեսությունը հրապարակն է»։ Չեմ խոսում էսթետիկական տերմիններով, որպեսի ասածս չնույնացվի Բենյամինի հայտնի դրույթի հետ։ Այդտեղ չեմ ուզում։ Սարգսյանի ռազմավարությունը հայտնի արդեն դասական դարձած պոստմոդեռն ռազմավարություն։ Բայց Տեր Պետրոսյանինը ըմբոստության դասական մոդելին դիմելն է հրապարակային զանգվածային ցույց, սա ըմբոստության դասական մոդելն է։ Պոստմոդեռն իրավիճակում բայց նույնի կրկնությունը այլ իրավիճակում այլևս չի մնում նույնը։ Իսկ սա ինչ կարող է ասել հետարդիական մշակույթում պատկերի վերայմաստավորման առումով։ Նշվել է,
որ քաղաքական պահերի ժամանակ մարդկանց մոտ սրվում է պատկերամարտություն, քանզի դրանք յուրահատուկ պահեր են, երբ մարդիկ զգում են, որ իզորու են ինքնուրույն ազդելու իշխանության փոփոխության վրա, երբ որ հարվածում են արցանին կամ պատրում են պատկերը։ Նրանք պասիվ քաղաքացուց այս պահերին դառնում են ակտիվ միջամտող։ Այս դրույթը ճիշտ նկարագրում է իրավիճակը, բայց չի բացատրում պատճառները։ Ինչու են մարդիկ սկսում պատկերների հետ խոսել։ Ինչու են Տեր Պետրոսյանի նախընտրական հավաքների ժամանակ մարդիկ որոշակի երկխոսության մեջ հյուսիսային պողոտայի վրա զետեղված Սարգսյանի պատկերի հետ։ Ինչու նրանք ընդդիմացան, երբ տեսան, որ բանվորները փորձում էին հանել պաստառը, եւ ի վերջո այն հանվեց գիշերով, երբ որ ոչ ոք ճնդեղ չէր տեսնում։ Ներում ծուած ծորթը չնդիմացա։ Բղավում են, բղավում են, ասում են, հա, դες քեզ։ Բղավում են, հա։ Բղավում են, այդ բղավելն են համարում ընդդիմություն, հա։ Ինչու են երթերի ժամանակ Սարգսյանի պաստառների մոտով անցնելիս բղավում պատկերի վրա։ Այո, այն կարծես դարձել էր իրական։ Բայց դա այն պատճառով, որ մարդիկ էին պատկերացվել։ Մարդիկ էին իրենց զգում պատկերում։ Իրենց զգում պատկերացված։ Բերը նշված կնոջ դիտարկումը գալիս է միայն հաստատելու այս փաստը։ Չէ որ երբ հրապարակն է դառնում հերոստացույց, ապա հրապարակ մտնողը իրենց զգում է կարծես էկրանում, նա դառնում է հենց այն ժողովուրդը, որի մասին խոսում ու ցույց են տալիս։ Ոչ հանրային։ Նա զորանում է, կայանում է որպես հայ ժողովուրդ։ Երբ որ մտնում է ամենը այն ժողովուրդը, որը պատկերված է Տեր Պետրոսյանի պաստառում։ Անուշ Բաբաջանյանի այս լուսանկարները որսում են հանրահավաքների ժամանակ հասարակության պատկերացված այս իրավիճակը։ Այս լուսանկարներում գրեթե անհնար է լինում տարանջատել ֆիզիկական անձանց պատկերի միջի անձանցից։ Չկա իրականությունը պատկերով, պատկերից տարանջատող ջրբաժանը, եթե կա, այլ շատ դժվար է գտնել։ Իսկ Անահիտ Հայրապետյանի այս լուսանկարը հակառակը, կարծես իրականացված է ցույց տալիս Սարգսյանի պաստառի ամայությունը, այնքան, որ բացակայ նույնիսկ թեկնածուն ինքը։ Լուսանկարը բացահայտում է նաև հարթակի եւ մնացած միջավայրի անկապությունը, չկապակցվածություն։ Եթե հետևը նայում եք եւ տեսնում եք այս ինչ արած, ոնց որ լուսնից մի ինչ որ միջավայր վերած դրած է մենք։ Խալին եւ ազգայինի առաջա պրոգրեսի էս էլի կրկին զուգահեռ, անթաքի դրական դժվարություն։ Դա գայ եք ուննատե։ Բայց ամեն ինչ այնքան լավ է պատրաստված, որ ամբիոնի մոտ կարող էր չլինել Սարգսյանը եւ նույնքան հաջողությամբ իրականում ընտրվել Հայաստանի Հանրապետության նախագահ։ Քանզի հայ իրականության մեջ իրական է այն, ինչը կապ չունի իրականության հետ, հա՞։ Այստեղ իրական է անիրականը, այստեղ իրական է առասպելը, չգիտեմ, նայենք տեսնենք։ Իրականության լուսավորչական ըմբռնումը այստեղ պարզապես չի գործում։ Պատասխան։ Հայ իրականությունը ավելի շուտ սիմվոլիկ է։ Այն խարխծված է տիսական մտածելակերպի վրա։ Եթե ինչպես Տեր Պետրոսյանը իսկապես ուզում ես խզել իրականության, իսկ խոսել իրականության անունից, տարանջատել իրականությունը առասպելից, ապա ստիպված պետք է լինես իրականությունը պատկերացնելու, որպեսզի այն դառնա իրական։ Այսինքն ընկնես զուտ ծիսականի, առասպելականի ոլորտը։ Կիլիկիայի զուգահեռը կարծում եմ երեգական հայտ էր անցածում։ Եվ հակառակը Սարգսյանի դեպքում, արհամարելով իրականությունը, դառնում ես իրականում հաստացի ընտրված նախագահ։ Հնարավոր է արդյոք լուծում այս արատավոր օղակից։ Քննարկենք հաջորդ բանախոսությունը։Ես ուզում եմ ասել, որ օրինակ ասենք թե մեծ տարբերություն կա կինոյի եւ հերթատեսչության միջեւ, իհարկե Բենյամին օրինակ կինոն որպես այդպես հավաքող կամ ասենք թե ժողովող ուժ բարձր դեր հատում,
Եվ այդ առումով ես ուզում եմ ասեմ, ես մեկ ուրիշ բան եմ լսել, որ մարդը երբ որ գալիս է նայում, այնտեղ ինչ է կատարում հարթակում, դա նայում է որպես կինո։ Եվ վերջո օրինակ ասենք, թե կինոն եւ հերթատեսության միջև կամ այս տարբերություն, հերթատեսության նշանակությունը, կներեք, ասենք թե ֆրագմենտացման իրագործողության մեջ, եւ այս առումով հերթատեսության գործողությունը եւ կինոյի գործողությունը ինչ որ առումով շատ տարբերվում են իրարից։ Ես կուզենայի ասել, որ օրինակ ասենք, թե դա պարզապես բան չի, հերթատեսային պատկեր եւ կինոյի պատկեր, օրինակ ասենք, կա նաեւ այս երկու պատկերների միջեւ որոշակի որակական տարբերություն։ Շնորհակալ եմ, հա, ճարել եմ ջան։ Ասածը վերաբերում է հայկական հեռուստատեսությանը, որտեղ 80% ժամերի ցույց են տալիս, եթե չեմ սխալվում, սերիալներ ու ֆիլմեր։ Եվ ես արդյունքում շատ դժվար է խոսել։ Մնացած 20%-ն դիտողի աշխատ։ Շատ դժվար է։ Շատ դժվար է խոսել այդ արդյունքության մասին։ Այդ միաստալինի շատ հայտնի մի արտահայտությունը, որ կարծեմ իր տղանագրում նշելի մեջ, երբ որ ինքը տղային ուզում է դասիրակ չտան մի բան հասկացնի, չեմ իջում ինչ։ Բնականաբար մտակայքում է բայց Ստալինի նկարը կա, եւ ինքը ցույց է տալիս, ասում է՝ դու կարծում ես ես եմ Ստալինը։ Այո, ասեմ, այո։ Սուրիականությունը եւ այո, պատկերը միայն միայն հյուսվատ են դրան։ Մեկը մյուսը։ Պարտոն արդեն քննարկում ենք, հա։ Ասել են այո։ Դիտած ես կուզենայի, եթե ուրիշ մարդ չկա, բարդան դու վերջացի։ Հա, ես ասեցի, որ այստեղ մենք գործ ունենք նաեւ, ու ես կարծում եմ ֆլուսեր տեսակի դա շատ կարևոր է, օրինակ ասենք թե հերթատեսության պատկերը եւ ասենք ուրիշ ասենք թե պատկերները անդրադառնալու կինոյի կամ ասենք նկարչական յուրաքանչյուրը հենց իր այդ ամբողջությամբ արդարության մասին միասնական ֆենոմենի մեջ է հարկավոր։ Եվ այդ առումով ես կարծում եմ, որ հետաքրքիր կլինի դիտարկել նաեւ ասենք թե այդ տեսակետից։ Ես ուզում եմ ասեմ, որ հերթատեսային պատկերը ես արդեն հա, ես ուղղակի այդքան բան եմ ասում։ Ես կարծում եմ, երկու դիտարկում անել պատկերների մասին, որ կամ չի նկատել Վարդանը կամ չասեց, որոնք ինձ թվում է հետաքրքիր է։ Իսկապես ես պարտենալու բան չկա այդ հոդվածի մեջ, իզել, որը գրվել է անցյալ տարի ամռանը, ես չեմ սխալվում, այնտեղ այդ բանը ակնհայտորեն երևում է, չէ՞։ Անցյալ տարի մագարնան մոտ մի տարի առաջ խորհրդարանական ընտրությունների, այո, չեմ հիշում ասած, հետաբաց դնի։ Այո, ես էլ եմ որը։ Ոչ, այսինքն ժամանակ շատ լավ է դերվում էր, ինչ են իրենք ուզում անել եւ ինչ կարելի է սпасել, եւ հոդվացի միտքը ակնհայտորեն դա է, այնտեղ մակարելի մեջ է նա։ Նշանները շատ բան են։ Ակնհայտ։ Այո։ Մի բանում համաձայն չեմ մի քիչ Սարգսյանի այդ նկարով բաները, որոնցով հերբած էր քաղաքը բարացիորեն ամբողջ այդ բանը, բավական լավ մտածված էր իչ եթե ուշադրություն եք դարձրել, նկարը տեսակ դինամիկ ֆուտուրիստական է ասել, դա առաջ է գնում։ Այսինքն ինքը մարմնացնում է առաջ գնալու այդ հանգամանքը, որը որ բավական, այսինքն լավ է մտածված, դինամիկակ է պատկերը, գումարած նրան, որ իհարկե բոլորը զսպած են այս պատկերի։ Այո, այո, կա, ինչ կարեն վարպետորեն շատ ավելի արդյունքներ, այո, վարպետ պատկերը բան չներ, եւ դա վերաբերում է նաեւ բոլոր բան, շատ բաներ։ Մենակ եթե դուք համեմատեք վեբսայթերը բոլոր տեխնոլոգիաները, այո, երկուսին են նաեւ։ Մենք ուսեր սակցիան յուսայթ մադրասը շատ ավելի բարձր ունենում մակարդակի վրա։ Իմաստով որոշ PR աշխատանք իհարկե դեպի ավելի բան, այսպես արդիական ռամ, ինչպես դու ասես, post արդիական, բայց ավելի ժամանակակից այս տեխնոլոգիաները ճանաչման իմաստով։ Կներեք, բան, մի հատ, կուզենայի, որ դու մեկնաբանեիր սերիալությունը, որ ներկա է եւ Զենքի մեջ, եւ ներկա է, ասենք, առաջ Հայաստան դեպի բարձր կրթություն, դեպի կներես, եւ այլն, եւ այս սերիալությունն է ինձ օրինակ շատ հետաքրքիր, որ չգիտեմ, մեքենայով համել բանը Բարգավաճ Հայաստանի մեջ կար, ես ուզում եմ սովորել, ես ուզում եմ շնչել, ուրեմն քվերտում եմ Բարգավաճյան, այդտեղ գնում եք։ Այդ ամեն ինչի մասին։ Չէ, սերիալությունը իստի մայստեղ ամենը նշեց։ Հականո բաբարը։ Բայց հարց եմ նաև քննարկում, որտեղ ես մոտ
2-3 տարի ուղղակի ուսումնասիրելով այդ պատկերային թափերը եւ էքսպանսիա պատկերային, որը ի դեպ մեզ մոտ դա նոր բան է, բայց ամբողջ աշխարհում այդ գոյություն ունի, բայց շատ սպეციფიկ տարբերություն կա այդ խորհրդային տարածքում հատկապես այդ բանը։ Ես ինքս ինձ համար ինչ որ դիտարկումներ եմ արել եւ եզրակացություններ, որ հետ սովետական իրավիճակում արվեստը ժամանակակից արվեստը հատկապես, որը վերցրեց մի որոշակի շատ ուղղված թեփ, այսինքն քաղաքականացված, տեքստայնացված եւ պատկերը գրեթե դուրս եկավ, այսինքն այդ ազդեցիկ պատկերը գրեթե դուրս եկավ շրջանառությունից, այսինքն ցուցահանդեսներից գրեթե վերացան։ Վերջի ես 2000 թվից եմ դիտարկում այդ երևույթը եւ ոչ միայն Հայաստանում, այլեւ ամբողջ պոստսովետական իրավիճակի մեջ։ Եվ եթե ասենք արևմտյան, այսպես ստանդարտ վերցնեմ, չնայած դա միայն արևմտյան չի, արևմտյան իրավիճակի մեջ ասենք այդ էքսպանսիան, որը փողոցներում գոյություն ունի, եթե դու կարող ես ասենք մտնել ցուցասրահներ, թանգարաններ, ցուցասրահներ եւ այլն, այնտեղ կա այդ բալանսը, որ գոյություն ունի ուրիշ էսթետիկա, ուրիշ մարդկանց մտահոգություններ, ապա հետխորհրդային իրավիճակում, ասենք, մենք ցուցասրահներում չենք կարող գտնել այդ հակակշիռը։ Հակակշիռը տեքստային է, հակակշիռը ավելի, ասենք, պրոցեսուալ իրավիճակների մասին է, եւ այս էքսպանսիան կարծես կարողանում է ավելի շահեկան իրավիճակի մեջ իհայտ գալ պոստսովետական իրավիճակի մեջ, եւ արդյոք դա մտահոգության խնդիր է, թե ոչ, ինձ համար ամենայն դեպքում մտահոգության խնդիր է։ Խնդիրը հետաքրքիր է, որ նկատմես, Արեգ ջան, իհարկե շատ ընդհանրացնում է, շատ, որովհետեւ եթե նայում ես, ասենք, 80-ականների վերջի եւ 90-ականների առումով, այն մատուցանք մեր մոտ ժամանակակից արվեստի որոշ խմբավորումների ակնհայտ է այս փոփոխությունը, որ պատկերը սկսում է ասել։ Դա նաև մեկ մոտ չի։ Բայց 2000-ականներին հենց նույն, ասենք, եթե վերցնենք ակտը, հա, որ ամենա այդ պատկերամարտն է, ես այնտեղ չեմ հիշում, որ առհասարակ շատ-շատ քիչ են հանդիպում պատկերը։ Նույն 98-ից արդեն սկսեցին էլի վերադառնալ պատկերի, նույն հեղինակները, եթե նայեմ, ասենք, եթե Դավիթը Կարեան նայես, եթե Վահիկը Աղասյան նայես, կտեսնեք, որ 90-ականների վերջից կրկին, ասենք, եթե մի քիչ կոնկրետացնենք, կտեսնեք, որ մի քիչ այնտեղ այդքան չոր չէ, եւ կարծում եմ նպատակի գործունեությունն է 2000-ականներից եւ ստեղծության պատկերը կերալու։ Եթե դուք կդարձեք ինձ կոմենտար, եթե վերջացնեմ։ Հա, երկրորդ բանն էլ ասեմ, հա, այդ բալանսի հարցը։ Ճիշտ ասած, իմ համար, երբ որ ես արևմուտք ասած, հա, ասենք արևմտյան Եվրոպա եւ միացյալ նահանգներ, հա, ճիշտ ասած, միշտ տեսնում եմ ինձ սպասում են տեսնել։ Այդ հակակշիռի առումով, նույնիսկ եթե տարբերություն կա ներսում, հա, հասարակական վիզուալ մշակույթի եւ գալերիաների ներսի վիզուալ մշակույթի միջեւ, բայց ինքնին այս հակադրությունը սպասված, այսինքն դու սպասում ես, որ եթե մտնես, կտեսնես տարբերություն, եթե տարբերություններ լինում են, այսինքն դու սպասում ես տարբերություն։ Այս առումով ինքը այդ հակադրության բանը այդքան չի, կարո՞ղ ես տեղի հայտ դա այդպես է։ Ես էլ եմ համարում, ասեմ, եւ իդե օրինակ բանը նաեւ, ասենք, տեղոգրական նյութի իմաստով ասեմ, մեզ մոտ մեր ամսագրերը, ես որ նաեւ դիզայնի իմաստով
չհասապելի ինչ որ դեսոնանս գոյություն ունի, որ բանը դա որպես ինֆորմացիոն նյութ է, առաջի հերթին երբ պիտի դու բանը քեզ համար հեշտ պիտի լինի տեքստ ընթերցնել եւ պատկերը պիտի ուղղակի լրացուցիչ բան լինի, ամսադրերը հակառակ process-ն են կատարում, պատկերները շատ ավելի ակտիվ են եւ որպեսզի դու գտնես ուր պիտի գնաս, ասենք այդա ընդունեն, դու պիտի շատ չարչարվես, որ գտնես այդ ֆրազը այդ պատկերի մեջ։ Նույն բանը նաև էլեկտրոնային սայդերն են, որ շատ անհարմար են այդ իմաստով, այսինքն այդ դիսոնանսը, որ պատկերի իր ֆունկցիոնալ փոփոխությունը ինչպես նաև էքսպանսիա է դառնում։ Այո, դրան ու բան չունեմ ասելու, որ պատկերը դառնում, պատկերի իրականությունը կամ իրականության պատկերը դառնում է գերակշռողը, դա է։ Այո, ես հրաչը ավելի շտացում եմ սա ամսագրերի մասին ամենակարևոր աշխատանք տարել է, ամսագրերի մասին չի այդ միտքը, որ բարայինը խոսայինը գերակշռումա, դրա մասին շատ ռեգլին ունի գրած, մասնավորապես ռասիստանստերի կապանյակացի հազարի մեջ, ինքը համարում է, որ ռուսական մշակույթին շատ բնորոշ է բարի առաջնայինությունը պատկերի նկատմամբ, եւ ինքը դա մի բան ունի, հասկացություն ունի, մի կոնցեպտ ամրցնում, կարծեմ ռեչեվո է ձևը, եւ գրուպավոյ է ձևը, կամ այդպես ավելի ճիշտ համանքային խմբային ուրեմն բան, և հետաքրքիրա, որ նաև խոսելով կինոյի մասին, մի ուրիշ քննադատ Յանկովսկին սովետական և ռուսական կինոյի մասին ասում է կինո վիս կինո, այսինքն մի կինո, որտեղ խոսքը վերակշռում է պատկերի նկատմամբ, և իր մեկնաբանությունը կամ գուցե իրենք են ինչ-որ մեկնաբանելը, այսինքն սրանից է գալիս խոսովետական տարածքի իմ կարծիքով այդ շարունակությունը, որտեղ ոչ միայն մեզ սովորել էին խոսքի միջով ագիտացիա անել, այլ մենք սովորել էին խոսքով ընդդիմանալ, խոսքը կարդալ շատ ավելի հեշտ, քան պատկերը, և պոստսովետական երկրներում խոսքի առաջնայինությունը պատկերի նկատմամբ իմ կարծիքով որոշ իմաստով զարգացած է խորհրդային տարիներից, և ես մեկնաբանում եմ նաև այսպես, որ ի վերջո երբ խոսքը գերակշռում, չէ՞ որ պատկերը շատ ավելի դժվար է վերահսկել իդեոլոգիական իմաստով, քան խոսքը, խորհրդային տարիներին այդ խոսքի գերակշռությունը պատկերի նկատմամբ գալիս էր այդտեղից, որ երբ խոսքը շատ հստակ վերահսկողության տակ էր, և կինոյի բառայնացումը կամ խոսքայնացումը շատ հարմար էր կինոն գաղափարաբանական այդպես բաների մեջ պահելու համար, իմ կարծիքով։ Մի բան ասեք, կներես, բանը Դելյոզը մի հատ տեքստում, երբ որ ինքը քննարկում է, ասենք, թե Ֆուկոյի կարգապահության տեսությունը, ինքը ասում է հարկավոր է տարբերակել, ինքը սերֆինգ կոնտրոլի մասին է խոսում եւ այլն է խոսում, ինքը ասում է թեև տարբերակել կարգապահական վերահսկողությունը, և որը ասենք քննարկում է Ֆուկոն, և ժամանակակից պոստմոդեռնիստական հասարակությունը հսկողությունը, և ուզում եմ ասեմ, գուցե կարգապահական հսկողությունը հիմնվում է վերբալ համակարգի վրա, բայց այնուամենայնիվ օրինակ հսկողությունը շատ ավելի լավ է կատարվում հենց պատկերի միջոցով, ես ուզում եմ ասեմ, այստեղ մեծագույն օրինակ ասենք թե համենեն դեպս Դելյոզի հոդվածում մոտրապես այդպես է կատարվում, բայց իմ համար օրինակ հետաքրքիր է, կարծեմ Բերլուսկոնին առաջինը Եվրոպայում ստեղծեց այդ տեսակի պոստմոդեռնիստական, ասենք թե կուսակցությունը քաղաքական, որը բացառապես բաղկացած էր բանից, հերշատեսային աստղերից, ես մի հերշատեսային աստղ չէր կապաստրել այդ վիրտուալ, ասենք թե կուսակցության անդամ չէի, եթե նայ Ռուսիան, որքան գիտենք, ասենք բազմաց նշել, և օրտենա, ասենք թե իր ամբողջ, ասենք համակարգը, ասենք և մյուս հերթանկերությունը ՏՆՏ-ն կամ ուրիշները, վերսերն են ամբողջ համակարգը իտալական հերթատեսություններից, Բերլուսկոնի, չգիտեմ, այդ խմբի կողմից ստեղծված, ասենք այդ յուրահատուկ հերթատեսությունից է վերսել, ոչ թե ասենք թե ֆրանսական կամ բրիտանական, և դա ինձ շատ հետաքրքիր է, Հայաստանում ևս փորձ արում մտցնելու ասենք մի կուսակցություն, որը հասկանեմ պոստմոդեռնիստական, այսինքն բաղկացած է միայն ասենք հերթատեսային աստղերից, հեռանկար ունի արդյոք, օրինակ ասենք այդ տիպի վիրտուալ, ասենք թե չգիտեմ, կուսակցությունները կամ ասենք թե բաները, հենց հայկականի առումով ես նկատում եմ, որ այստեղ շատ հրաշալի գիտողություն արվեց,
որ պատկերի ընթերցման եւ տեքստի ընթերցման եղանակները մենք շատ տարբեր են, քան թե ասենք Իտալիայում։ Եվ ասենք թե նույն Ռուսաստանը, որտեղ իրենց մոտ է կա դժվարությունը, օրինակ ասենք թե մտցնել այդ իտալական համակարգը, պոստմոդեռնիստական ասենք կազմված այդ գուսակցությունները, որտեղ մի բան պետք է հաշվի առնել, որ երբ որ խոսում ենք պոստմոդեռն մշակույթի մասին, չպետք է մոռանանք իր փոխկապակցվածությունը ուղղակի գլոբալ շուկայի եւ կապիտալի հետ, եւ այս առումով այն ինչ որ արվում է, չի արվում զուտ ասենք մշակութային հարցերից ելնելով, այսինքն դա ուղղակիորեն տնտեսական շահ հետապնդող եւ տնտեսության հետ փոխկապակցված, այսինքն տնտեսական մշակույթի մասին աստեղ խոսքը իրական, եւ այդ առումով շատ քիչ է իրականում հետաքրքրում, թե դա աշխատի ստեղ, թե չի աշխատի այդ անողների համար, որովհետեւ առաջին բանը, նպատակը դրանից ուրեմ դրա գոյությունից հասույթ ստանալն է, եւ ոչ թե հանրայնությունից, իրասպառելիությունից չի։ Ամսագրերը այսօր իրասպառելիությունից չեն, որ իրանց գումարը աշխատում են, ընդեղ դրվող գովազներից են ստանում, իսկ գովազ դնողներ միշտ հայտնվում են, այսինքն դա ինքն իրեն որոշակիորեն սպառող մի համակարգ, հա, եւ ասենք Տեր Պետրոսյանի միջամտությունը կարող ենք համարել, որ ինչ որ ձեր փորձներ խզում մցնել դրա մեջ, բայց ստացվեց թե ոչ, բան առումով, քաղաքական առումով ոչ, բայց մյուս առումով, քան ձելի քաղաքական առումով գուցե ստացվեց, որ դեի վերջում խոսում ենք այդ մասին եւ հլը հետևանքները դեռ բաց են։ Այդ դրույթը լրացնել կարելի է նաեւ Սերսարքսյանիս ամբողջ շնախնդրական շատ մեծ ծախսեր պահանջող, շատ հմտություններ պահանջող, ուրեմն քարոզարշավով, բայց իմանալով, որ այդ քարոզարշավը ոչինչ չի որոշում, բացարձակապես։ Այո, այո, այսինքն այդ վիզուալացումը եւ վիզուալ ազդեցությունը առաջ այստեղ եւ այլն, իրենք անում են որպես բլեֆ կամ արևմտյան որոշակի իմիտացիա, իմանալով, որ քննիները լուծվում են բոլորովին ուրիշ հարց։ Վարչարազմական ոլորտում համանալու քորիդոր տապալեցին, վերջում դեռ տապալեց այդ քարոզարշավը, հավաքած միտինգի մարդիկ վերջո իրականացան գնացին մյուս միտինգի մասնակցել, բայց այդ բանը ծնունդից հետո է։ Չէ, առաջ ոնց, չէ հետո է, երկու հետո է, միսակ բանը դերասը, այդ չէ, շատ փոքր են, որոնք գիտեք ինձ դժվարություն պատճառում լսարանը հիմա տարօրինակ զգացողություն եմ լսարանի կոնտեքստը շատ հետաքրքիր փոսակցություն, որը գրիպ չեմ կարող ասեմ ինչն է այս ուզում, բայց եթե ինչ-որ մի բան կաշա տարօրինակ հարցս, իսկ բանախոսության մասին հետևյալն եմ ուզում ասել, երկընտրակը ուրեմն բանի մեջ էր արևմտամետության եւ ռուսամետության, շատ կոպտացնում եմ փոսակցությունը, ես ուզում եմ կասկածել, չկա Հայաստանում կամ ոչ Հայաստանում ամենից մեզ հետ կապված որևէ բան, որը այդ այլընտրակից դուրս էր, այսինքն որը ինքը հենց եվրոպական էր կամ հենց ռուսական էր կամ հենց ուրիշական էր, որը ոչ միտեղ չէր միտվում, որը իրականացնում էր մի բան, որը կարելի է միշտ դիտել որպես եվրոպամետ կամ ասիամետ կամ որևէ բանամետ, այդ մեկ։ Երկրորդը նաեւ առաջարկում եմ պատկերացնենք Լևոն Պետրոսյանին դատարկ պլակատի վրա, այդ ինչ տպավորության թող 10 տարվա լռություն մատերիալային բան, ժողովրդի մի հատ հանենք հետևից, այսինքն դուք ասում ես իրականության հետ զուրվում է, արդյոք դա իրականությանը ռեպրոդուկցիա անելու հարց չի, բազմո պատկերու հարց չի, պատկերը եւ իրականության, որ ասում ես ֆիգուրները զուրվում են, չես հասկանում նկարի առաջ է, նկարից հետո են, ահա, հլը ուզում ասեմ մի հատ հանենք, սպիտակացնենք հետեւը, արդյոք այդ դեպքում մենք խոսենք նորից իրականության մասին, այդ ուրիշ բան կստացվի, փաստենա որ սպիտակ չի։ Հա, չէ, ես ուղղակի մարտավարություն եմ ասում, որ շատ ճիշտ մարտավարություն է, ուղղակի իրականության հարց չի, իրականության բազմապատկման հարց չի։ Այո, ես չէ, իսկ ինձ առաջի հարցը է, առաջի հարցի մասին ես առաջին հարցին վերաբերում իմ ամբողջ 4-րդ բանախոսությունը, եւ հիմա կարող եմ ասել, որ այո, այո, կարծում եմ, որ կա ընդհանրեն այդքան, բայց այդ մասին շատ ծավալվել հիմա չեմ ուզում, որտեղ
Եթե թույլ կտաք, ես մի դիտողություն կարեմ այդ հարցի հետ կապված։ Իրականում իհարկե 30-ականների Վարդանը նշեց մարդկանց, որոնք որ Գերմանիայում հասարակայնությունում պրտություն են ստացել եւ վերադարձել Հայաստան, եւ արդեն ասենք երբ Հայաստանի Հանրապետությունը կար կամ Խորհրդային Հայաստանը կար, իհարկե հիմնական դերակատարները մարդիկ էին, որոնք իրենք էին անհավասար Պետերբուրգում, բայց ավելի շատ եվրոպական մայրաքաղաքներում պրտություն ստացած մարդիկ էին։ Եվ այդ իմաստով արևմտականությունը, ինչպես Ռուսաստանում, հետ խորհրդականությունը Հայաստանում փաստ է, գոյություն է։ Ի տարբերություն դրա 65 թվականի սկիզբ առաջացման մեջ արևմտականություն բացարձակապես չկար որպես այդպիսի։ Այսինքն այդ պատրանքը, եթե ես շատ կարևոր եմ համարում, իսկ ես դրա մասին, ինչ որ նրանք պատկերացնում են արևմտյան, դա սովետական համաձայն եմ, ես այդ չեմ ասում։ Դա սովետական էր 100%-ով։ Եվ մտածել, որ իրենք գնում են արևմուտք եւ արևմտյան արժեքներ են Նաթայանը եւ մյուսները, որպես դրանք արևմտյան արժեքներ էին 19-րդ դարի իդեալիստական փիլիսոփայությունից վերցրած, որը այդ պահի արևմուտքի հետ ոչ մի կապ չունի։ Ես չեմ խոսում պատրանք էր, բայց իրականում ես կարող եմ խոսել։ Հա, այո, ես ուրեմն մի քիչ ուրեմն բայց մի դիտարկում անեմ ես առումով, որտեվ կարևոր է, որտեվ երբ որ ասում ենք պատրանք, չի նշանակում, որ իրան բան արեցինք, արժեզրկեցին։ Չէ, իմ ասած այն ծանոթ բան արել, դա պատրանքի կարևորությունն էր այդ մարդկանց համար։ Բայց այդ պատրանքի պատճառն էր, որ պոստսովետական շրջանում մենք հայտնվեցինք Բաքվի մեջ, որտեղ մեր գնացած տեղ արևմուտքը չէր։ Համաձայն եմ։ Դա չի ահագից պատրանքի իրական հետևանքները։ Կուզենայի, որ քո զեկուցման մեջ մի քիչ պատմական կոնտեքստ ավելին գտնել, գուցե կարճ ժամանակ չունենալով, դու դա չասեցի։ Ասենք պատահական չէ, որ գիրքը հայտնվել է 50-ականների վերջին։ Խնդիրը միայն այն չի, չէ՞ այդ մեկնաբանկենից համաձայն չեմ, որ չէր դեր առաջացել Հայաստանի եւ Ռուսաստանի ռուսների միջև, դա քո այդ չասեցի։ Հայերի ռուսների չէ, ես խոսում եմ գաղափարական մտայնության մասին։ Դրանք բարդ ու օգտակար։ Հա, բայց ոչ թե որ Հայաստանի ու Ռուսաստանի մեջ, այլ մարդկանց, այսինքն խոսքը գաղափարաբանական մակարդակի վրա է, ովքեր են կապում Հայաստանի բախտը, ասենք, հա, Ռուսաստանի հետ, եւ ովքեր են ասում, որ այս պետք չի մեզ եւ մի ուրիշ բան եք անում։ Ամեն դեպքում 50-ականների վերջի իհարկե ձնալի տարիներն էին, եւ ճիշտ այդ ժամանակ պիտի հայտնվեին գրքեր, որոնք պիտի գրեին ազգային հետ։ Հենց նշեցի այդ մասին, եթե կուզես ցիտեմ։ Աշխանակում ակեր։ Հենց այդ ժամանակ էր, որ ուրեմն կարող էին ծնվել այդ տեսակ գրքեր, որոնց վերջին, այսինքն այդտեղ նաև չպիտի մոռանալ, որ իրենք գրաքննության տակ էին այդ գրքերը, այսինքն ինքը ստիպած է ռուսական բանը ֆակտորը դարձնել գրքի, այսպես ասած, եզրափակիչ բանը, ինչ ստիպած չէ։ Չէ, ինքը չէ, Աշոտ Հովանեսյանը ոչ, ուրիշները հա, ինքը ոչ, որովհետև ինքը ուրիշ հեղինակ, ինքը սովետական միությունում չէ, ինքը համոզված ռուսամետ ա եղել, բոլշևիկյան տիպ, ուրիշ բան, համոզվել է, բայց եթե գիրքը չունենա տեսակ ֆինալ, գիրքը չի հայտնի։ Այո, բայց այստեղ ա, որ մենք ուրիշ բանի մասին հետ մի քիչ գործ ունենք, այդ համաձայն են, բայց այս կոնկրետ դեպքը ուրիշ է, ես դրա համար եմ իրան դեր և հենց այդ մասին խոսում։ Այդ քո հարցի մեջ ա, էլի։ Ես այդ հարցը, որ դուք նորից անդրադառնում, որ ասացի, որ կապչուն է, բոլորը համաձայն են, որ այդ շոուն ոչ մի արդյունք չտվեց, նրանից կողմից ասում, որ պարտվեց, չէ՞։ Բայց տեսեք, Թաթան խորովածների ժամանակ երկող երկիչը, բանը Մանսուրյանը գրեմի մրցանակակի, բան ներկայացված, կաթողիկոսը լավ մոմի վճարահավաքում, ուզում եմ ասեմ, դա այդ միֆը, որ ասում եք, նյութական լավ հիմքեր ունի։ Իսկ այս նկարում սա մի մասն է, որոնց մեջ մենք ենք եղել կամ չենք եղել, բայց որը շատ հենց նյութական իմաստով հիմքեր չունի։ Դրա համար որն է միֆական, հլը պետք է հարցն է։ Այդ պատկերայնությունը, որ ասիք պոստմոդեռնիստական է, այո, դա հիմնված է այդ շուկայականության հիմնավորը, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ տեքստն է վերադառնում։ Ես էլ ասեցի, այն
Այս ինչո՞ւն է դա սամբանը շուկայական։ Սա այս միտքը մի պրագմատիկ կարևոր է եւ նաեւ չի ղա։ Սա շուկայով չի։ Բայց համաձայն չեմ, դա էլ է շուկայական, թույլ տաս կան զարգացնը։ Ես ընտրությունների ընթացքում մի շատ հստակ դիտարկում ինքս ինձ համար արեցի, որ մեծ հաշվով հիմնական պայքարը, որի մասին ժողովուրդը այնքան էլ տեղյակ չի, ի վերջո գնում էր երկու էլիտաների, դա ռուսախոս էլիտայի և անգլախոս կամ օտարալեզու էլիտաների միջին։ Ռուսերեն օտարախոս չի, հա։ Ռուսերեն այն իմաստով օտարախոս չի, որ բանը Հայաստանի բնակչության հիմնական զանգվածը ամենայն դեպս տիրապետում է այդ լեզվին և օտար չի համարում։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի պերսոնը սովորական մարդկանց հետ որ խոսում ես, իրենք հիանում են իր այդ բանով, արժանիքներով, որ ինքը շատ շատ լեզուներ գիտի, եւ միաժամանակ ինչ որ ներքին պրոտեստ է առաջանում, բայց եթե այդպիսի մարդիկ շատանան, նույն ժողովուրդը հայտնվում է ինչ որ մեկուսացման իրավիճակի մեջ, եւ այդ երկիմաստ իրավիճակը այն մարդկանց, որոնք որ մի կողմից հիանում են, որովհետեւ սիմվոլ է ինքը, մյուս կողմից նաեւ զգուշանում են դրանից, այդ իմաստով ասենք Սերժը ավելի շահեկան, ավելի մեծ զանգվածների մեջ, ավելի շահեկան վիճակում է, ինչպես հայերեն խոսել չգիտի ոչ մի լեզու։ Անի որ ինչ գիտի, ասինքն ինքը շատ ավելի բանա, պոպուլար է դառնում, մոտիկ է դառնում։ Ուրեմն ընդհանրապես դա է այս ժողովուրդը, որ ավելի փոքր։ Դա ցանկացած ժողովուրդը դա գիտի դեր։ Չէ, որևէ ժողովուրդի իր լեզվով գոնե խոսում է։ Ցանկացած ժողովուրդի ի վերջո ընտրում այնպիսի լիդեր, որը ասենք թե իրան անի։ Դու մտածում ես, որ Սերժին ընտրել է։ Սերժը ընտրվել է, այս ես վստահ եմ, որ հսկայական էլեկտորատ, բայց ոչ իր արժանիքների համար, բայց ունի այդ էլեկտորատը, որը ես փնտրում եմ այս այսպես նյուանսային իրավիճակների մեջ, ինձ դա է հետաքրքրում, թե ինչ բաներ, հասկանքներ կարող են մարդկանց գիտակցության վրա ազդել, որը որ բանը, իրանք կարող են ատել Սերժին, բայց գնալ բանը առանց կաշարքի, առանց բանը այն ամենայնիվ ընտրել էր, ինչ հապկանքներ են որպես ազդակ գործում այդ մարդկանց վրա, ես այդ նյուանսներն եմ գործում։ Ինչ չէ դա հապկանքը, եթե մարդը դու աշխատես քույր, ինձ գնում է քրյակում աշխատես քույր, շատ կատերի կելի ուզում եմ ասեմ, որ մենք օգտագործում ենք էլեկտորատ կամ ընտրություն բառերը, որ ճիշտ կերպով, եթե ես ապրում եմ գյուղում, եւ ասենք թե գյուղում ապրեմ շապատված գոնե երկու օր, այո, մի օր գնացի, ուզում եմ ասեմ, մի քիչ շուտ ասեմ, բանը, գիտեք, գյուղում այդպես չի, օրինակ ասենք սովորական սովետական ժամանակաշրջաններ կամ մի թեկնածու մեկից, իսկ եթե դու չես քվեարկում, իհարկե ասենք ընդհանուր ոստիկանություն, եւ դու քեզ տանում են եւ զրույցին հասկացնում են պատասխան, այդպես չէ, ինչպես Երևանում, բանանում, բայց այնտեղ չկա այդ ընտրությունը, էլեկտորատ ասելու մենք նկատում ենք, որ գոյություն ունի, ասենք թե մարդու առաջ ռեալ ալտերնատիվներ, եւ ինքը կարող է մի քանի տարբերակներ ընտրել, ուրիշ բան, որ գյուղապետի հետ վիճել ես, կնես գնաս գյուղապետին հակառակ քվեարկել, բայց ընտրության մասին խոսել, դրա դեպքում մենք չենք կարող, որովհետև եւ երկրորդ հանգամանքը, որ կուզենայի ասել, շատ հետաքրքիր ձևով նկարագրեց Արևիկը, մոտրապես հետեւյալը, որ մարդը ընտրում է, ինչպես պետք է ընտրի, իրան նմանին, թե իրենից տարբերվողին, ռեպրեզենտացիայի ասենք թե մասին այդ կարևոր վեճերից մեկն է, եւ օրինակ ասենք թե ռեպրեզենտացիա Մանուկյանը Քոչարյանը ընտրել քո նման է, հա, էլի ի՞նչ նայեք ով ասես ավելի մոտ է իրան, հա դիք բաներ են, մի հատ է բան կար, օլիգարխ կար, Մակի ղեկավարը նայել ասում էր Արսենյան, հա, Արսենյանն էլ էր, օրինակ ասենք նմանության է գալիս, հաշվի դա, որ օրինակ այդ խնդիրը բան արած, եթե ինչ որ մեկը ընտրում է իրան նմանի,
Դա կոչվում է, ասենք թե որոշակի իշխանության է բերում ավտոմատիկորեն, դա կոչվում է բռնատիրություն, այսինքն եթե դու նմանին ես ընտրող, ուրեմն դա հաստատ բռնատիրություն, եթե ոչ նմանին ես ընտրող, ապա նման ռեպրեզենտացիա կոչվում է էսթետիկական ռեպրեզենտացիա եւ անշուշտ ասենք թե իրենց ներկայացնում է այդ կարևոր բանը, բայց ես ուզում եմ ասել, որ օրինակ ասենք թե մյուս կարևոր տարբերությունը, որ ես կուզենայի նշել, իհարկե օրինակ ասենք թե բանը լիբերալ է մեր Սերժ Սարգսյանը եւ մենք պետք է իմանանք յուրահատուկ հայկական ասենք լիբերալիզմով օժտված եւ պետք է հասկանանք որ այս ամբողջ բանի ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը ես դրա համար եմ ուզում ասել նախորդից նաճած ինքը դուրս եկա որպես հակալիբերալ այդ մարդը եթե օրինակ ասենք թե գոնե ձևական Սերժը ասում էր որ կեց է պլյուրալիզմը ապա Լևոնը դուրս է գալիս պլյուրալիզմի պլյուրալիզմի դեմ եւ անմտություն է համարում այն ամենը ինքը հանդես է գալիս որպես դեմոկրատ, այսինքն արժեքավորելով հավասարության գաղափարը եւ մասնակցության գաղափարը, այլ ոչ թե ազատության եւ բազմազանության գաղափարը։ Ես ուզում եմ ասել, որ միաժեքորեն ինքը հանդես չի եկել լիբերալ ընդհակառակը մտցելու համարի տարբերությունը Սերժի, հակալիբերալ Հայաստանի բանը։ Այդ բանը ուզում եմ ասել, որտեղ խոսակցությունը։ Ուզում եմ ասել, այնտեղ ռեպրեզենտացիաներ կան, լիբերալ եւ բանը։ Ամեն դեպքում կարծում եմ պետք է մի քիչ նուրբ լինել եւ ուղղակի չասել լիբերալ է եւ ոչ։ Որտեղ հակա բառը ինքը հակա լիբերալ չէր, դեմոկրատ էր, դասական իմաստով։ Իսկ այս դեպքում մենք գործ ունենք ավելի նոր պահպանողական սկզբունքի հետ, որը իհարկե էլի լիբերալիզմի մեջ է, բայց տարբեր են դրանք եւ պետք է մասնավոր լինեն, կոնկրետ լինեն։ Լևոն Տեր-Պետրոսյանը հակա լիբերալ չէ, լիբերալ է։ Կարոլ Շմիդտը կամ ասենք թե քները բանը այն մյուս աղջիկը ոնց է դարձան շատ ալմուֆը շատ ալմուֆը գրում է դեմոկրատիա եւ լիբերալիզմի մեջ կան հակասություններ որովհետեւ ազատության եւ հավասարության սկզբում դեր հակասություն ունեն չգնաժամային պահերին բարձա որ այդ երկուսը երբ որ դու չես կարող համատեղել մեկն ու մեկը պետք է ընտրես եւ հիմա այդ երկու տեխնացուներից մեկը ընտրեց դեմոկրատիան եւ մասնակցության սկզբունքը կամ հավասարության սկզբունքը մյուս ընտրես լիբերալիզմի սկզբունքը համենայնիպես որպես գոնե ձևական ես նկատի ունեմ սիմվոլի իմաստով շեշտադրում եմ այդպես ասենք դրեց բանի վրա դրա համար ես դեմ եմ համարվում մեկը լիբերալ մեկը դեմոկրատ